ինչ մշտ ուրիշ բաներով սպառած է այսօր, մենք այսօր եկած ենք Աստուծո խոսքը միասին սերդելու։ Եվ ճշմարտությունը, որ մեր հոգիները ավելի կան կստացնեն։ Ինչ առաջ եկեղեցին մտածած հոգևոր քույր մասավ, ասավ, որ կարծես թե հոգևոր հանգիստ գտնելը ավելի լավ է, քան թե այդպես երթալ ուրիշ բաներով սպառինը։ Եվ իսկապես, մարդու հոգին, որ գարոդի հանգստության, որքան ինքզին հանդարտած կսկա, երբ Աստուծո կրկի մեջ կնեդե։ Դերն ասա, ինձ եկեք դուք բոլոր հոգնածներ եւ ձանապեռնվածներ, եւ ես ձեզ անկիս մի դամ։ Ոչ թե հոգնած եւ ձանապեռնված այն իմաստով, որ ուշ չունի այսօր հետվաբար երտամ եկեղեցի, որովհետեւ եթե մեկը հոգնած է իրապես, չի կարի եկեղեցիալ չկա։ Այդ երբ որ հոգիով հոգնած է, նեղությունները, դժվարությունները, յանքի ջնշումները, փոթորիկները գջնշեն հոգին, միակ ապավենը, ապաստանը դերն է։ Այսօր սիրելիներ, պիտի ամբողջացնենք 13-րդ գլուխը Մատթեոսի ավետարանին։ Մենք անցյալ անգամ շաբաթներում տեսանք արդեն, որ Հիսուս կխոսեր 7 արագներ Սուրբ Արքայության մասին, Աստուծո Արքայության մասին։ Եվ տեսանք արքայության զանազան երեսները, որ Հիսուս մեզ կպատմի։ Եվ որ Հիսուս բոլոր արագները կվերջացնե, գտարտա եւ իր աշակերտներուն գսեր 51-րդ համար։ Աբա Հիսուս հարցուց իր աշակերտներուն. «Հասկսա՞ք բոլոր ստացներս»։ Հիսուսի հետևելու պայման է սիրելներ հասկացողություն ունենալը։ Աստված չուզեր, որ մենք գույր-գույրի պես հետևինք իրեն։ Անոնք, որոնք ասեն, որ պետք է հավատաս առանց հասկանալու, սխալած կլինեն։ Որովհետև Աստված մեզի կհրավիրե գիտակից հավատքի և ոչ թե գույր հավատքի։ Եթե գույր հավատքի է լար, Հիսուս պիտի չարցնեն հիվանդերուն, կհավատաս, որ գրնամ քեզ բժշկել։ Ընդհակառակը Հիսուս ամեն անգամ գարցներ, կհավատաս, որ գրնամ բժշկել։ Հավատքը հիմնական է, և հավատքը հասկացողություն է նաև, որովհետև ան որ չի հասկնա, չի հավատա։ Ան որ Քրիստոսի խոսքերը չի լսեր և չընդունիր, չի գրնար հավատալ, ինչ որ քիչ ու վերջ պիտի տեսնենք սիրելիներ։ Եվ չմոռնակ, Հիսուս ինքս է այս կրկունը սկիզբը։ Աստուծո զավակներում դրված է ինչ հասկանալ Աստուծո քաղաքիկները։ Մեզի դրված է գիտնալ սիրելիներ։ Հետևաբար, ան որ գուզե իսկապես հավատացյալը լալ, պետք է հասկացողը լալ։ Ան որ հասկացող չէ, չի կնար հավատացյալ լալ, որովհետև եթե մեկը չի հասկնա, պիտի չընդունի, պիտի աչքերը չտեսնեմ, որ ինչի մասին է, որ գխոսի դերը Սուրբ Գրքի մեջ, և կամ թե ինչ է, որ Աստված գուզե մեր շրջապատի մեջ։ Եվ Հիսուսի աշակերտները ինչ կսեն, «Այո, դեր, այո, հասկացան»։ Արդյոք իրենց վախեն ասին։ Ոչ, որովհետև չմոռնակ, 36-րդ համարի մեջը, երբ որ օրինակ Հիսուս բացած էր որոմներու արագը, ինչ եկավ եկանսին արաքյաներին, դեր մեզի փացադրեն, մենք չի հասկացան։ Բայց ոստեղը այլևս իրենց հոգի աչքերը բացվեցան, որովհետև դիրոջ սկսան հետևին։ Ան որ գհետևի սիրելիներ դիրոջ, անպայմանորեն իր հոգի աչքերը պիտի բացվին և պիտի հասկնա ինչ որ դերը գուզե։ Շատ հաճախ գիտեք, գաղութենք ասենք, որ դեր Աստված, կխնդրեմ մեզի նշամը դու, կամ ինձի ցույց տուր, թե ինչ կուզես ինձ մեր։ Եվ որպեսի գիտնաս, որ ինչ կուզես, պետք է Աստուծո հետ մտերմություն ունենաս։ Երևակայեցեք սիրելիներ աշխարհի իմաստով արդեն։ Եթե մեկը Մատթի երթա, թվաբանության 10-ի երթա, և ուսուցիչը բադին վրա թիվեր կրե, թվանշաններ կրե, եթե մեկը ծանոթ չէ, եթե մեկը թվաբանություն առած չէ, եթե մեկը թվաբանության մեջ չէ մտած, պիտի ասի, «Բարոն, ներողություն, ասկա ինչ է, ես չեմ հասկանում»։ Այնպես արդ սիրելիներ, երբ որ ես և Աստված հարաբերության մեջ չենք, երբ որ ես դիրոջ ցայմիս վարժությունը չունիմ, չեմ կարող հասկանալ Աստուծո կամքը։ Աստուծո կամքը գասկնա այն մարդը, որ դիրոջ ցայնը գիտե։ Հիշեցեք, Հովաննու ավետարանի մեջ սիրելիներ, երբ որ Հիսուս կխոսի կաչ հովիվին մասին,
10-րդ գլուխ ինչ կսե։ Թրնաբանը թուրը գտնա եւ անոր եւ ոչխարները իր ցայնին գերեւի։ Ոչխարները անոնք որոնք ոչխարներու հետ իրենց կյանք անցուցել են, այսինքն դեսած են ոչխարներ, որտեղ այս երկրի մեջ շատ ոչխարներ չկան ոստեղը։ Գյուղերը դեր դես կամ զույերը դեռ ոչխարները։ Մեր երկրի մեջ ես եւ որ Գաբրիել Քյուրի մեջ եմ իմանալ մեր վանքի մեջ, հոնդեղը հայրուրավոր, հազարավոր ոչխարներ կային գարած էին։ Հետևաբար մենք կներեցնեին եւ հետաքրքրական էր։ Բստիկ էին մենք նագավին, վանքի աշակերտ էինք, ոչխարներով զանազան ցայներ կանեն։ Յա, յա։ Ոչ, մեզի մտի գնող չի դա։ Իսկ մեզ մի ավելի քիչ ցայն կաներ հովի որնակ, ցայներ կաներ, ոդի ոչխարներով բանակ իր դրեն գերտա։ Գսեին որ ինչ լեզու ասկաբը կործած է։ Հավասի գոյդը Հիսուս կսե որ ոչխարները միայն իրենց հովիվին ցայնին գերտա։ Բացարձակ երբ ուրիշին ցայնին չեն գերտա։ Եվ ոչխարները որ անասում են վարժված են իրենց հովիվին ցայնին։ Հապա մենք որքան վարժություն ու պետք է ունենան դիրոջ ցայնը լսել։ Մեկը գաբորը իր մամային բաբային ցայնը որ տելեֆոնի մեջ լսե, գսե ով ես դու։ Գամեկը ես մամայիս ցայնը լսեմ, արդեն մամայիս արդահայտությունեն գիտեմ, որ որու ցայնն է։ Ոույդը մամայիս ցայնը դրական չէ, մնաց ոքիդ մեջ են կարծես քանքել։ Ճիշտ նույնն է Աստուծո ցայնը սիրելներ։ Աստուծո ցայնի վարժությունը երբ որ ունենալ, այլևս իր ցայնը որ մենք մեր սրտի մեջ կլսենք։ Եվ նայեցեք ինչ կսե Հիսուս, շատ գեղեցիկ։ Իրենց անուններով կգանչե հովիվը։ Իր ոչխարները եւ դուրս կդամ իր զանոնք։ Մենք ալ վանքի մեջ այծեր ունեինք եւ հովիվ ունեինք վանքի մեջը։ Մեր այս հովիվը, վանքի հովիվը ամեն մեկ այծին անունը դված էր։ Մեկուն Գաղիկ, մեկուն Ազրիկ, մեկուն Սևուլիկ, մեկուն ինչ գիտեմ Ջեյրան։ Եվ մենք իրենք ասեինք հայրիկ, ինչպես կզանազանես անունները, ասեր դղակս, դղակս, ձեր մամաները եւ բաբաները շվարին ձեր անունները։ Ամեն մեկուն անունը դված էր։ Ահա սիրելիներ, դերը մեզի անունով գիտե։ Անունով գիտե, ինչի նշանակի անունով։ Որո՞ անունով գիտես, որո՞ որ շատ կճանչնաս։ Լավ կճանչնաս։ Եվ Աստված մեզի լավ կճանչնա։ Ինքը դված է մեզի անունը։ Եվ գիտե ինչ անուն դված է մեզի։ Մարդ։ Ոչ թե Գաբի, ոչ թե Իշ, ոչ թե Շուն, դա մի շենտաններ մարդ։ Աշակերտերս երեք ինձ գարցնեին։ Այսու մարդը Գաբիկեն եկած է, չէ՞։ Ասի որ ին կոնե հիներս, հայրերս, մեծ հայրերս Գաբիկեն չեն եկած, վստահ։ Ես մարդու որդի եմ։ Եթե ձեզ մի մարդիկ կա, որ գուզեն Գաբիկի որդի կոչվի, Գաբիկի զավակ, ինձ ինչ։ Ասի որ եթե գիտնականները որ մասին որ օ շվարեցան, Գաբիկեն չի եկած մարդը, Շունեն եկած է։ Գամ ասի որ Էշեն եկած է։ Ինչ մի լավ Էշու որդի։ Այսպես պիտի ընդ այլավես։ Սիրելիներ, Աստված մեզի մարդը ստեղծեց իր պատկերի նամացայն և ուզեց հասկացողություն դնել մեզի, մեր սրդի մեջ նրա հասկացողությունը, որպեսզի մենք իրեն նմանինք։ Եվ իր ոչխարները դուրս կանե ինք առաջնորդը, և ոչխարները կհետևին իրեն, որովհետև իր ցայնը կճանչնան։ Օդարին չեն հետևիր, ընդհակառակը կփախչին անգի, որովհետև օդարներուն ցայնը չեն ճանչնար։ Ան որ Քրիստոսի հետևորդ է մեզ սիրելներ, օդարներուն չի հետևիր։ Թող ծաղրեն մեզի վրանց, չէ։ Դպրոցի մեջ դերևս բզիկները հիմա ծաղրվին, որ իրենց ընկերները Հալովին կդոնեն, որ բայց իրենք չեն ակնել, որ Հալովինի ակուստ։ Բզիկներ գան, որ ձեզ մեի այդպեսի եղավ դպրոցի մեջը։ Ռաքել քեզի, վրատ խնդացին ընկերներատ, դու նեղվեցան, ոչ, ապրիս, որովհետև դու կպատկանիս Հիսուսին։ Եվ մենք ինչու՞ մենք պիտի որտեգրենք ուրիշներու կյանքը։ Թող իրենք մեր կյանքը որտեգրեն։ Շատ լավ, ուրեմն դեր դիրոջիսին, այո, դեր հասկացանք։ Եվ Հիսուսը սա ասաց. Այսպես ահա, ոևէ օրենքի ուսուցիչ, որ երկնքի արքայության աշակերտ կդառնա, գնմանի դանդիրոջը, որ իր քանցին դուրս կբերե նորն ու հինը։ Օրենքի ուսուցիչ, ո՞վ է օրենքի ուսուցիչը, դպիրները ասվաշուչի մեջ, անոնք, որոնք Աստուծո օրենքը գիտեին։ Հիսուս հիմա գսե, ան որ երկնքի արքայության աշակերտ կդառնա,
o renkli ususi çi aysinka o renkı kide tuk sireli yeğpayner yev kuyre vor astızu arkayutyan aşaget kıtarna artin astızu o renkı kide yev yete o renkı kide tınışaragel vor tuk o daragan mı çek astızu dan meç ay inçek dan der neyse ginç kısı gönemani dan diroç mı tuk dan derek astızu arkayutyan meç yerev agaytsek vor yes kam tserzune ima Ո՞վ եմ եկում դունը, եւ ասեմ որ ես այս դունին դամդերն եմ։ Դուք ինձ ասես որ բարեկամ, քերքդ աշխատում, ասկամեր դունն է։ Չեք ասեմ ես ինձ դունս ասկա։ Սիրելներ մենք կնանք իրար ու չընդունին դունի մեջ։ Բայց Աստուծո դամ մեջ մենք դամդեր ենք։ Այսօր Աստվածածին եկեցու մեջ ամենքս դամդեր ենք։ Հիմա չէ՞ որ ես դունի ծևը մի փոխեմ, աթոր արդի երտա, կամ սեղան արդի երտա։ Դանդեր իր բարդականություններ ունի, ինչ բարդականություն։ Քանց հանելու, նայցեք ինչ կսե, իր քանցեն դուրս կբերե։ Հադե, քրբանի բարբեցեք, քանցեն դուրս արեցեք։ Բայց միան քրբանի քանցերու մասին չէ իսկ խոսքը, հոգի քանցերու մասին։ Հին եւ նոր քանց։ Հին ինչ քանցն է, հին դատարանն է։ Աստուծո խոսքը, իսկ նոր քանցը Աստուծո արքայության ավելիսն է։ Չի պատեր միայն հինի մեջ մնան, երևակայցեք եթե այսօր երդասարդներու նոր բաներով չմոդենաս, քարացած ֆորմիլներով մոդենաս, երդասարդը չի կար։ Համացանեք երդասարդներ, այո, ես ալ երդասարդ եմ։ Բայց նոր բաներով եւ որ մոդենանք, շատ բաներ գկրավենք։ Անոր համար սիրելներ, Հիսուս կսեր նորը եւ հինը, հինը եւ նորը։ Հինով մենք կհբարձանանք, կզորանանք, իսկ նորը մեզի համար նոր հույս է, նոր առաջնություն է։ Եվ հետևաբար, նոր կանց կնշանակե, հին կանց կնշանակե, հին դատարանը Աստծո հին խոսքը, իսկ նոր կանց կնշանակե Աստուծո արքայությունը։ Երբ Հիսուս վերջացուց այս արագները, քնածովներին մեկնեցավ, եւ եկավ իր հայրենի քաղաքը, ուր իր հայրենի քաղաքը։ Ուր Նազարեթ։ Նազարեթ, չէ՞, ուր որ Հիսուս մեծացավ եւ աճեցավ։ Իր հայրենի քաղաքը ուր ժողովարանի մեջ սկսավ սորվեցնել անոն։ Ժողովարանը իրենց սինագոգներն էին, դաջարներն էին, կամ բզիկ-բզիկ եկեղեցիներն էին հրյաներում։ Դեսնեք, Հիսուս միշտ երթար։ Մենք ասենք որ առանց Աստծո դունի երթանու գնանք աղոթել։ Այո, գնաս աղոթել, ճիշտ է։ Բայց Աստուծո դունը երթան կնշանակե Աստուծո ժողովրդի մաս կազմել։ Եթե պիտի ճուզես Աստուծո դունը երթալ, ասես որ առանց դեղ երթան եկեղեցի երթալ ես գնամ աղոթել, օքե, այդ բարակային ինչո՞ւ մար դունդ կերտաս կբարգես։ Ուրիշ դու կնա, ջամբաները բարգիր։ Դունը սիրելներ այն վայրն է, ուր չերմություն կա, ընտանիք կա, սեր կա, հավատ կա, սրբություն կա, ճիշտին ա։ Եկեղեցին այն վայրն է, ուր հավատ կա, ուր մարդիկ հանգստություն ունենան։ Լսողները, ասեմ սիրելներ, Հիսուս ետ վերադարձավ իր ուրեմն երկիրը կամ իր քաղաքը, որ Նազարեթ, եւ լսողները կզարմանային ու գսեին, ուր գեծ է ցկած այս կան իմաստություն եւ հրաշակորձ զորություն։ Ասկի առաջ եթե գարտակ Ղուգասի ավետարանի 4-րդ գլուխը, մի դեսնեք որ Հիսուս երբ որ Նազարեթ գնաց, ոչ միայն մերժեցին չընդունեցին Հիսուսը, այլ նույնիսկ լերան վրա հանեցին, որպեսզի ժանրերեն բառն դեին, եւ Հիսուս իրենց մեջ են անցավ գնաց։ Հիսուս երկրորդ առիթը գտար իրենց սպրկության, որպեսզի երբ առնային Նազարեցիները, բայց դժվախտը բար նորեն մերժեցին։ Հակառակ սակայն գզարմանային գսե, զարմանալ գրշնագի հիանալ։ Վաո, գսե նասմարդը ուրգյացք են իմ աստություն և հրաշակոր ձողություն հրաշկյան կկադար է։ Եվ գսե հաջորդ երկու ամարները։ Ասիկա ադաղցակործին որդին չէ։ Չէ որ Հիսուսի եգրավոր հայրը կամ պաշտպանյալ հայրով է Հովսեփը, որ ինչ է ադարձակորձ։ Նայեցեք, ահա Մասիվոսները անուղագի ձևով վկայություն մը։ Մարդիկ, որ գսեին, որ Հիսուս Չինաստան կացել է, Հնդկաստան կացել է, Եգիպտոս կացել է, գաղարտություն սորվելու, ինչու Հիսուս գաղարտության պետք ուներ։ Վերջի գաղարտները մարդուց աչքի խապկանքներ գնել, Հիսուս խապկանքներ չլավ։
Իսուս եկավ մարդոց հոգիները ազատագրելու։ Եթե Հիսուս ժողովրդի մեջ չլար, ժողովուրդը մի չգիտար, իրեն մի չսեր, որ ասիգայի, ասիգա չէ, Հովսեփի որդին, Ադարձակորձի որդին, իր մայրը Մարիամը չէ, եւ եղբայրները Հակոբոսը, Հովսեսը, Սիմոնը եւ Հուդան, իր քույրերը բոլորն ալ մեր մոտ չեն բնակիր, այս ամենը ուրգի իր է։ Այս բզդիկ տղան Հիսուսը, որ մեր աչքերում դիմացվեցավ, ուրգի այս կեն զորություն իր է։ Ոչ լորդի զավակն էր ասիգա, ոչ մեծարուսինը զավակն էր, ոչ ալ համալսարանական էր, եւ հետաքրքրական է սեր։ Հիսուս համալսարանական չէր, համալսարաներ չէր կացած, բայց ամենի մեծ գիտությունը տվավ աշխարհին։ Հիսուս թեև երբեք զինվորներ չուներ, բայց ցանկի տակավոր կոչվեցավ։ Հիսուս, որ մահացած նկատված էր, ինքն է որ ցանկ ունի։ Հիսուս, որ խավար կոչված էր, սատանա կոչված էր, ինքն է որ լույս ունի։ Եվ ասիկա մեծագույն շնորհն է բոլորիս ուղված։ Այսօր չի պատահել սիրեն դեր մեզ մե, ոմանք, հանգարծ մեզ մե աղկադիկ ընտանիքի մը գամ, պարեգեցիկ ընտանիքի մը, գարևոր չէ, գարևոր ընտանիքի մը զավակ մը հանգարծ կերտա, համալսարաններ կերտա, գամ վանք կերտա օրինակ, կրոնավոր կտարնա, գամ մեծ մարդ կտարնա, և երբ որ գվերատարնա իր կավարի մեջը, իր կավարի մարդիկ ինչ կսեն, ասեր նայր, ասիկա բզդիկ նղամը ներ, չոջուխ էր մեր ծերկերու մեջը, Պերանը գողոտ էր, հիմա եկեն է մեր վրա դիրությունը նելու։ Չեն կնդունիր։ Ինչու, որդեր ուզե մեզի սորվեցիներ։ Եվ ասիկա սիրելն է, միան Հիսուսի բարակային չի բատայցավ, ամպողջ բատմությունը հին գտականան կարտացեն, ով ընդունեցին է։ Մոսեսին ընդունեցին, Եղիսեին ընդունեցին, Սամսոնին ընդունեցին, որ ընդունեցին, ամենն ամերժեցին։ Եվ հրյաներում հշպախ արյունի մեջ անցած որդ մներ ասկա, ինչ, ով որ մարկարիկար ինչ ուներ, կմերժե կամ գսպաններ։ Եվ 57-րդ համարը գսե, եվ այս պատճառով գտժվարանային հավատալ իրեն, որովհետև Հիսուս կգարձեն, որ բարձ մարդ է, գտժվարանային հավատալ Հիսուսի սիրելներ։ Եվ անոնք ինչու գնախանցեին, նախանցով լեցված էին, նախանցը գուդե իր անցը, ով որ նախանց ունի կանսեր դիտ ունենա, որդև առագացը գսել, նախանցը ոսկորները կպտեցին է, պտություն կտա ոսկորներում։ Եթե մեր գաց ես մի այսօր տողմակրվի։ Նույնիսկ իր ընտանիքը չեն դունեցին սիրելներ Հիսուսի։ Դեսանք չի անց երանկամին ալ, դեսանք եթե Հովանու ավիդարանի 7-րդ գլուխն ապանակ, պիտ նեսեք, որ իր ընտանիքի անդամները մերժեցին իրեն։ Հետո է որ Հիսուսի պիտի ընդունեին։ Իսկ Հիսուս ինչ ասավ։ Հիսուս ասավ անոնց, մարգարեն իր հայրենի կավարին և ընտանիքին մեջ հարկ չունի։ Չի հարկվի, իր ընտանիքի մեջ ալ, իր կավարի մեջ ալ։ Եվ ասիկա ամբողջ ինքը դակարանի մարդիկը։ Եվ վերջին համարը, եւ անոնց անհավատության պատճառով հոն շատ հրաշքներ չկատարեց։ Եթե Հիսուս գաղարդ էր, ընդհակառակը մեծ-մեծ գաղարդություններ մի դներ, որպեսզի մարդիկ ինչ ուներ, քրավեր, մինչդեռ նայեցեք ինչ կսե, Հիսուս անոնց անհավատության պատճառով հոն շատ հրաշքներ չկատարեց, կատարեց հրաշքներ, անոնց որոնց ողորմեցավ, բայց շատ չկատարեց, ինչու, որովհետև Հիսուս չուզեր մարդիկը կրավել հրաշքներով, այն Հիսուս ուզեր մարդիկը հրավիրել հավատքի, կիդագից հավատքի։ Գիտեք, Հիսուսի գյանքի մեջը շատ պատահեցավ, եկան հրյաները ինչ ասին, մեզի հրաշք ցույց տուր, և մենք ես պիտի հավատանք։ Նույնիսկ խաչի վրա էր Հիսուս, ինչ ասին, եթե Աստուծո որդի ես, իջիր վար, հիմա կհավատանք քեզի։ Հիսուս իրենց շատ մեծ հրաշքներ կատարած էր, և չէին հավատացած, հիմա պիտի հավատային, պիտի չհավատայես իրեններ, պիտի չհավատային, որովհետև իրենց հոգիի աչքերը գույր ցուցած էին։ Շատ ներողություն սիրելի եղբայրներ, եւ քույրեր, այսօր հրաշքներ չեն պատահիր,
որը մեր հավատքը։ Մեր շրջապատի մեջ նայն, մեր կյանքի մեջ նայն, հրաշներ չեն պատահի։ Վստահ եմ, ամեն գտալ հրաշներ լսած եք, թերևս ձեզ մեջ շատերում էլ հրաշներ ալ պատահած են։ Ո՞ր է մեր հավատքը։ Հավատքն է, որ մեզի դիրոջ գարաչնորդ է, անհավատ մարդոց հրաշներ բիդի չգադարվին։ Իսկ եթե գուզեք իսկապես հավատքի ճամփու մեջ կալել, թուգալ ձեր սրդի կամսեն, լավ օրինակներ դիտակ, լավ Աստծո խոսքը պիտի խոսի, չի պավել կամս ունենա, չի պավել միան Հիսուսը շահին, այլ մանավանդ Հիսուսը դալ, ձարմը եթե հողի մեջ դնգված է, բայց բդուղ չի դար, ինչ օգուտ, ինչ օգուտ, ձարը ձար է, երբ բդուղ կուտա, այնպես է, եթե մենք մեր հավատքի կյանքի մեջ բդուղ բիլի չդան, ինչ համար գալու։ Վերջին ճոկը լսեցիք։ Որ Մհրիամը չի ավադար Աստծով, չի ավադար, իր զավակին լավ ուսում դալու համար, սակայն կաթոլիկ դպրոց կտնե, քրիստոնեական դպրոց կտնե, կսի արդեն չեմ ավադար Աստծով, բայց կաթոլիկ դպրոցը լավ է ուսումով, ով ընկել։ Որ Մը զավակը վտարնա, կսե որ հայրիկ, դու լսերս ամենասուրբ երկրորդության մասին, հայրը, որդին և Սուրբ Օգին, թեպեն գնետ է, գլուխը գնետ է մարդուն, կպրդե դողում վիզեն, հոսնայեք ձովս է, հրյա բաբան իր զավակին, աշխարի վրա մեկ Աստված կա, որ մենք չենք հավատալ, ուրիշ բաները չի հավատաս, գսեի դեմ, որ մեկ Աստված կա, բայց մենք չենք հավատալ, ճիշտ մեր կյանքը այդպես է, գիտենք, որ Աստված կա, բայց չենք հավատալ։ Եմ մեր շրջավատի մեջ, ասիկա կամաց կամաց ավիլ դարածում կկտպետ շպարտապար։ Մեր գսի Աստված չի կա։ Վիզսես, որ իրեն պարեկամ, հիմա այս աշխարի մեջ այս կա միլիոններ մարդ ապրած են, միլիոններ մարդ ապրած են, ասով փոլոր նա ուրեմն հիմար են, դու նի մաստում կտնվեցավ։ Այս փոլոր մարդիկը, որ անցավ մեծ մասը, հոգևորապես էքսպիրիենս ունի, փորձառություն ունի, դերը վայելած է, հիմա դու կտնվեցավ սերը, որ չի գա Աստված։ Աստված չի գան, բաբակ մամակ ուրգի է գան, բաբայիտ մաման ուրգի է գավ, մամայիտ մաման ուրգի է գավ, և կրա մինչեր դեմը, ուրգի է գան այս ամպոչը, եթե սա ժամացույցը հեղինակ մջ ունենա, ժամակործ մջելա, ժամացույցը մինակ եք գազմվի, եթե այս թուղթը շինով մջելա, սարկով մջելա, այս թուղթը գազմվի, ինչ է չուրը, օդը, փոշին, իրարու բիդի խարդմի և նույթ բիդի ելներ, և ուրիշ պանն ալ չէ մարդ բիդի ելներ, անհետին պաները ավելի կեզի խենտացնել, և սիրենիներ, շատ պաներ կա, որ ում պատասխանը չունինք, հայրերը մեկը գիրեք, գիրեցի խոսում լսե, գսե, գիտությունը մեզ միջև Աստուծո թուրին դիմաց կա ասնել, ներս մտնելու համար հավատ պետք է, գիտությունը մինչև Աստուծո թուրին դիմաց կա ասնել, ներս մտնելու համար հավատ պետք է, այս Անուշիկ ծակուգին, հիմա վրնենք հարցուցեք, ո՞վ է Աստված, Աստված բաբայինը սիրես, այո լսել, սատանայինը սիրես կսե, ոչ կսե, ո՞վ սորվեցուց այս մստիկին, Անուշիկ ծակուգ, Անուշիկ, ինչ է ասում, Հովհանես, արի, Հովհանես, եկու նայն, եկու քեզ շակարտում կամ, ձեզի չի գա, իրեն է, լավ, շատ սիրելի եղբայրներ և իրեր, այսօրվա սերդողություն այս կան էր, պարզապես, որովհետև այսօր հարցումներու օր է, ինչ հարց որ ունիք, գուզեմ, որ հարցնեք, մեկ բան գուզեմ, որ շատ լավ դիտակ, ես ամենակետ դղաչ եմ, իմ գիտությունս ինձի անգամ չի պատեր, խոնարհությամբ կսեմ, որևէ մեկ հարցում, որ գուղվի, թող Աստված ինձի լեզու լա և ձեզի պատասխանեմ, ես Աստծո ձեռքի մեջ կործիկ մլամ, որ ձեզի փոխանցեմ, եթե ես կրծած ձեզի ներողություն, Աստծո խոսքի մեջ ես կրծած ձեզի բավարարել,
հավարար մեծա։ Եթե չգրծա հավարարել, անալ իմ մարդկային դգարություն ես է, որ չեմ գրարձեզ պացադել, թերևս ուրիշն է գլավորմա պացադել։ Բայց մեկ պանով աստուծո մոտենանք ոչ թե պարիսեցիական գեղձավորության զիրակործելու համար, այլ հավատքով համսորդելու համար։ Մեյդանը ցեզի է, հրապարակը ցեզի է, հարցունները ցեզի են։ Այսօր Հալովինի դոն է, չէ՞։ Հալովինի դոնի մասին խոսին է, շատ երկար դուր գա։ Եթե մեկ հարցում հարցնեմ, բայց կպատասխանեմ։ Այո, ոմանք դակցան արդեն ժակետներ անեցին, ուրեմն ձանը հարցուներ կա, որ միդարցնեն։ Հայտնությունից կարող եք հարցնել, բայց պիտի չուզեմ այսօր խորանալ հայտության մեջ, որովհետև սիրով հարցում, միայն ասեմ, որովհետև այս սկիրկեն վերջ աստծո կամքով հայտնության քիրքն է, որ պիտի սերդենք, հետևաբար այդ պարակային ավելի կխորանալ։ Որովհետև հիմա հայտնության մասին սկսիք է երկար դուրտեղ։ Այո, Երանի օքիո վախկատներում, ինչ կնշանակի Երանի օքիո վախկատներում։ Եթե Քրիստոսի խոսքը սիրելիներ, բարձ աղկատներում մասինը լար, ով է այն մարդը, որ Երանի պիտի դա աղկատներում, աղկատ Երանի կեզի։ Եթե աղկատին Երանի պիտի դաս, շատ բարձ է, ամեն հարստությունը ծկեք նա աղկատ գյանկատներ, դունալ Երանի պիտի դաս։ Հիսուսի խոսքը այդ կաչ է սիրելիներ, Հիսուսի խոսքը հոգիի աղկատության մասին, ինչ հոգիի աղկատության։ Երբ որ ինչպես որ աղկատին սիրելներ համը դասն է, տակավին աղկատ կմնա, որ կան դաս տակավին աղկատ կմնա, այնպես ալ, երբ որ մեր սիրտը աստուծո խոսքով աղկատ է, այսինքն ծարաղ ենք աստուծո խոսքին, պիտի ուզենք աստուծո խոսքը միշտ առնել, միշտ գրել, միշտ մեր մեջ լցնել, երբ տակավին աղկատ ենք, ան է Երանելին, այդ խոսքով, անոնք, որոնք իրենց կյանքի ընթացքին մնայուն գերվով աստուծո կամսը կբացան, աստուծո հարստությունը կբացան, ան է, որ Հիսուս Երանելի կգոչէ, որդեր աստուծո արքայությունը պիտի ժառանգեն։ Չմոռնաք սիրելիներ, որ Հիսուս ինքնը մեծարոստելուն հետ նստա։ Հիսուս ինքան ասավ, որ այսօր այս դամ բրգություն եղավ։ Հիսուս հարստության թեմ չէ, Հիսուս արձատասիրության թեմ է, այսինքն այն, որ երբ դու հոգի հետ չես տա, եւ սիրդ կգապես միան նյութական հարստության, իսկ եթե նյութական հարստություն ունիս, եւ այդ հարստությունը օգտագործես մարդոց սպարի կնելով, Երանելի ես, որովհետեւ դերը տված է քեզի այդ հարստությունը։ Հետևաբար հոգիով աղքատ կնշանակե աստծո ողորմությունը, աստծո սերը, խոսքը, հավատքը, անոր միշտ ծառայում է։ Այդ միշտ Այո, ամենցեք։ Երբ Հիսուսի քողը ուղիղ է, երեխա էր գարձել, երբ սին իրեն արջով ասի ձնողքին է գամ Հիսուսը պատասխանեց, երբ սա որ ոչ իրմեի, ոչ ձնողքեն է, Հիսուս փառավորվելու համար է, Աստված փառավորվելու համար է։ Իմ հարցումս, որ curse որ դանցնի Ես դեդեները ներել, արդյոք այդ խոսքը Հիսուսի միան այդ երեխային համար էլ չէ ընդհանուր։ Շատ լավ։ Ուրեմն օրը մզիկ պատմությունը պատմեմ, ինչ որ կսե մեր քույրը, որպեսզի ավելի հասկանաք, օրը Հիսուսի կբերեն քույրը, որ իր ձնե քույրը։ Եվ աղաչելով, որ Հիսուս իր աչքերը բանա, Հիսուս աչքերը կբանա։ Եվ քուլոնն ալ գզարմանա։ Նախքան բանալ սակայն դարձել իրեն, որու է հանցանքը։ Իրն է անցանք արդյոք, թե ոչ իր ձնողքին է, մեղ կործացեսելով բզդիկը գույն ելած է։ Հիսուս կսե ոչ իր ձնողքին է, ոչ այդ իրն է, այլ ասկա եղած է, որպեսի աստուծո պարկը հայտնվի։ Ինչ է աստուծո պարկը? Ինքն էր աստուծո պարկը։ Հիսուս եղած է, որպեսի հիվանդներում բժշկություն դա, Հիսուս եղած է, որ իրնու աչքերը պանան, ինչ որ Եսայի մարգարեին կրկի մեջ կարտացում չէ, դեր եղավ իրնու աչքերը պանալու, աղկատներուն ավիդելու, քերիներուն ազնակելու և Հիմա խոսքը անեծքը որ գդրվի եւ սերունդ է սերունդ արդյոք կփոխանցվի։ Ինչ որ հին գիտակարանի մեջ կգարտանք, որ Հիսուս Աստված կսե
Անոն որոնք մեղ կործեն իրենց անօրենությունը, իրենց զավակներուն կրուխեն, ինչեւ իրենց զավակներուն զավակները մտի երթան, սերունդներ մտի երթան, իսկ օրդությունները նան գրգին անգամ սերունդներ սերունդ մտի երթան. Աստված ինքը դագարանի մեջ հստակ կերպով գուզե ժողովուրդը մեղքեն զատել, մյուս բոլոր ասկերեն դուրս բերել եւ իրենց տալ օրդությունները, ինչ օրդությունները, ոչ միայն երկրավոր օրդությունները, որ այն երկիրը, որ գաթ եւ մեղը դիպի բխին, այլ նաեւ երկնային օրդությունները. Եվ այդ երկնային օրդությունները արժանի չեղան հրեաներ դժվարտաբար, որովհետեւ իրենք իրենց միտքը, մտածողությունը միայն ֆիզիկական երկիրն է. Ինչպես որ Մեսիայի մասին իրենց հասկացողությունը այն է, որ բիդիկար Մեսիան սուրով ռոմեական գաստություն բիդի դաբալեր եւ Դավիթի թակավորությունը բիդի աստադեր։ Մինչեր Հիսուս եկավ երկնքի թակավորության մասին խոսելու, երկնային շնորհքերու մասին խոսելու։ Հիսուս երբ որ եկավ, այդ երկրավոր անցուղակի կյանքին ավելի բարձր մակարդակի բարձրացուց մարդը ասելու համար, որ երկնային շնորհքերն են կարևորը։ Եվ Հիսուս իր կյանքի ընթացքին, երբ որ բժշկություններ կատարեց, ուզեց մարդոց ծավերը մեղմացնել, դետերցնել։ Մեկ բան սիրելիներ, հիշեցեք, Հիսուս անպայմանորեն չուզեր, որ մարդոց ֆիզիկական ծավերը դետերցնել։ Ամեն բանի առաջ Հիսուս ուզեր մարդուն հոգին մաքրել։ Եվ իր բազմաթիվ հրաշալի մեջ դրեց նկատիքը, օրինակ, հիշեցեք անտամալուծին բժշկության ժամանակ, երբ որ անտամալուծին իջեցուցին, Հիսուս չսավ, որ շարգվի դուրդ կնա, ինչ սավ, մեղքերը քեզի դերված ըլա, հոգին մաքրեց մարդուն, հոգին դետերցուց ծավերը, հետո իրեն ֆիզիկական առողջություն տվավ։ Մենք այս երկրավոր կյանքի մեջ, որ գտնենք բազմաթիվ բույրեր, գաղեր, հիվանդներ, մանուկներ, որոնք տեսակ-տեսակ հիվանդություններու մեջ են, վստահ, որպես մարդ գծավին, բայց արդյոք Աստված ինքն է, որ այդ հիվանդությունները դու դա։ Ոչ, Աստված չի գնար այդ հիվանդությունները դա, որովհետև այս աշխարհի իշխանը Սատանան, ինքը գգաբի նաև, այս աշխարհի Սատանան նաև մեզի թեմ է, եւ գուզե որ մեզ ըմպոստացնի Աստուծո դեմ, հետևաբար զանազան ցավեր, զանազան վիճակներ մեր մեջ կբերե, որ Աստուծո թեմ ելնենք, եւ հերուը լա, եւ որ մահմը գլա, երդասար դարիք մանավանդ, մենք ասենք, որ Աստված մխիթար է իսկապես, մխիթար է իր մայրը կամ այրը, հարազատները։ Եվ ասենք, որ այս մարդը գրնալալ հավատքեն շեղի, 198-ը հաստված է, որ փոխանակ հավատքեն շեղի, ավելի հավատքին կապված է։ Ինչու՞, որովհետև Աստված իրենց սրդի մեջ տարբեր մխիթարությունը դրած է։ Եվ ի՞նչ է այդ մխիթարությունը։ Աստուծո հանգստությունը, որովհետև մենք գավադանք սիրելիներ, Աստուծո խոսքին համաձայն, որ այս երկրավոր կյանքը չէ մեզ միայն դրված, այլ մանավանդ երկնային կյանքը։ Հետևաբար, ի՞նչ կարժե, եթե ես առողջ եմ, երկու աչք, քիթ, պերան, երկու ականջ, ցերկեր ունիմ, բայց հոգիս կորսված է, ի՞նչ կարժե, իմ ապրումս ի՞նչ իմաստ ունի։ Եթե խոդիմ ես ապրիմ եւ վերջանամ, ի՞նչ իմաստ ունի։ Մինչդեռ, եթե նույնիսկ այս աչքս կորսում ցուցածեմ, ինչպես Հիսուս ասավ, ավելի լավ է աչքը կորսնցնես, քան երբեքի արքայությունը։ Ինչս է ցուցել։ Եթե այս աչքս կորսում ցուցածեմ, Աստուծո կողմ գույր չեմ աշխուլիր։ Այն Աստուծո կողմ գույր գաշվում այն ադեն, երբ որ հոգի աչքս կորսում ցուցածեմ։ Հիշեցեք, երբ որ հրեա ժողովրդին հարց ունեցավ Հիսուս, հրյաներսին, մենք անգույն ենք, Հիսուս իրենց ասավ, քանի որ գսեք կտեսնեք, ուրեմն մեղքի մեջ եք, ուրեմն հոգեպես գույր եք, որովհետև երբ որ աչքերով կտեսնեք ճշմարտությունը եւ չես խոստովանիր, ավելի մեծ գույություն է։ Հետևաբար, հարցումին, Աստուծո բարքին համար, երբ որ գսե Հիսուս, ինքսին արտահայտելու համար է, այսօր ինչ է վիճակը, ես կավտամ, որ նույնն է վիճակը։ Մեկ փառասական, Հիսուս մեր ոգիները գազատակրի արդեն։ Բայց երբ երեխան անորմալ գծերից։ Այո, այո։ Եվ կմեծնա երեխան, եւ ինքը լուրջ ունի զինքեր, որը, եւ այդ երեխան ինչպես պիտի մաքրվի։ Այդ առանցալեն առաջ։ Շատ ճիշտ, շատ ճիշտ։ Որը մեղքն է արդի։ Որևէ մեկը մեղքը չէ, ես կխորին։ Որևէ մեկը մեղքը չէ։ Բացի
yete օրինա մայրը կամ հայրը թմրամոլության սպառած են եւ իրենց ծավակը բնականաբար այդ իրենց մեղքին հետևանքով այդպես ծնած են կամ քինեմոլության կամ զանազան դեսակի հիվանդություններով եւ ադիգա փոխանցվի երեխային անշուշտ իրացել է այո ես հոգեոր Ես հոգեոր բժշկության համար խոսեցա, որ ադենոցիոն այդ օրտություններն է որ ժանկե, բայց ֆիզիկապես անպայման գացնի, շփախտաբար։ Շփախտաբար որը Այդ եւ որ մեր աղոթքը պետք է դա չէ, բոլորիս իրարու համար աղոթեցեք կսե։ Ինչու համար Հովհանես Սարակյանը իր նամակի մեջ կսե, ծեր մեջ շատ հիվանդություններ կան, ինչու՞, որովհետեւ ծեր մեջ շատ մեղքեր կան։ Մեղքերում պատճառով է, որ հիվանդությունները մեր մեջ կշատան շփախտաբար։ Հոսե։ Ուրիշը դե արցուն դա միջատ։ Այո, ես արցուն։ Այո, Մենք ասկերաչ, եւ որ այդ ժամանակները գանցնենք, բացատրածենք, բայց անցնենք։ Ուրեմն, եւ որ 12 տարեկան էր Հիսուս Երուսաղեմի մեջ կտրվեցավ եւ ապքի վերջ Հիսուսի մասին քրությունը չկա մինչեւ այս ժամանակը։ Ուր է Հիսուս, կամ ինչու՞ չէ կրված։ Նախ ասեմ, որ Աստվածաշունչը նոր գդագարան, ման նոր գդագարան, ասես ենք այն, որ Հիսուս նոր գդագարան ու սկսավ, նոր գդագարան Հիսուսի բայոգրաֆին չէ, կենսակրությունը չէ, այլ Հիսուսի գադարած գործերում շատ բզդիկ մեկ չնչին մեկ մասը, շատ բզդիկ չնչին մասը, որովհետև եթե Հիսուսի բոլոր գործերը, բոլոր խոստածները կբեին, նայեցեք ինչ կսե, Աստվածաշունչերը ասեցեզի, որպեսի տեսնեք։ Հիսուս իր աշակերտներուն ներկայացրեց Հովհանու ավետարանի 20-րդ գլուխն է, 33-րդ համար։ Հիսուս իր աշակերտներուն ներկայացրեց ուրիշ բազմաթիվ հրաշքներ արտադրեց, որոնք այս գիրքի մեջ գրված չեն։ Իսկ այնքան կրվեցավ, որպեսզի հավատա, թե Հիսուսը Քրիստոս Աստծո որդին եւ իրեն ամբողջությամբ ունեցած հավատքի միջոցով հավիրական կյանք ունենա։ Հետևաբար բազմաթիվ բաներ, որոնք այս գիրքի մեջ գրված չեն, ինչու՞, որովհետև ասիկա միայն կրվեցավ, որ հավատք ունենա։ Եվ հավատքը ոչ թե միայն Հիսուս 12 տարեկանին վերջում ուր գնաց ազգայ է, այլ հավատքը այն է, որ Հիսուս մեզի ազատագրեց հոգիի գաբակներեն եւ նվաբ ավիդերական խաղաղություն եւ երկրություն։ Իսկ ներքին վկայություններ կան, ինչպիսին էր այսօրվան օրնակ, ասիկա հյուսի որդին չէ, Հովսեփի որդին։ Հիսուս իրենց թիմաց վեցավ, Հիսուս փոքր տարիք է ադարձակործություն կներ, որովհետև շատ կարող են հայր, ասենք թե երկրավոր հայրը, Հովսեփը մահացած էր, եւ իր մորը խնամք կկատարեր։ Երկրորդ, շատ մտերեր, օրինակ, գսեր, այս մարդը մեր մեջ մեծավ, դագային 40 տարեկան չի ասած, այս գիտությունը ունի։ Հետևաբար ներքին վկայությունները ցույց տվել են, որ Հիսուս արդեն իր Թաբարի մեջ է, Նազարեթ Թաբարի մեջ է, եւ ո՞ն էր, որ իր յանքը աճեցուց աշխատակով հյուսն, այսինքն ադարձակով աշխատելով եւ իր մորը խնամքը կատարելով։ Հետևաբար, թե ուրիշներ Հիսուսի մասին, Հիսուսը նսեմացնելու համար, Հիսուսի իշխանությունը նսեմացնելու համար գսեմ, որ Հիսուս ուրիշները գնաց, անիկա թշպախտաբար իրենց քյուդերն են, պարզապես չեն ուզել ճանչնալ Հիսուսի աստվածությունը, եւ ով որ Հիսուսի աստվածությունը չուզեր ճանչնալ, ամեն ինչ կհա խոսի, լեզու ոսկոր չունի, ամեն ինչ կհա տարի։ Եվ Հիսուսի համար ավոր կարևոր չէ, Քրիստոնեին համար կարևոր չէ, Քրիստոնեին համար կարևորը ով գսես Հիսուս։ Եվ որ Հիսուս իր աշակերտներուն, որ մարդու ցանցերականին գսեի, թե ինչ գսեմ մարդիկի մասիս, հիմա էլ կա ցեր աշխարհի մեջ մեկ գսե, որ մարդար է, մեկ գսե Հնդկաստանի մեջ գաղարդ է, մեկը, կա եւ այլն ամեն մարդ։ Ամեն ինչ գսեք, հավաքեցեք, քիթ մանեցեք, որ ինչ գսեմ մարդիկ Հիսուսի մասին։ Վերջին Հայաստանի օրը, քեզի Հիսուս գսե, թուն ինչ գսես իմ մասիս։ Ո՞վ եմ ես քեզի համար։ Ո՞վ եմ ես։ Եվ ով որ խոստովանի լեզվով բիլի արտարարա, իսկ ով որ սրտով բիլի պրկնի։ Դրամեցեք։
Meg vai. Parça sek. Tu gel. Hayır, gel. Hayır. Շատա, շատա հարցում եք, արցն է, եթե ուրիշներ, ուրիշ կրոնքի կպատկանին, չէ, բայց ազգիվ են և սկանչերի կյանք մգապրին, հավատացյանի կյանք մգապրին, արդյոք անում տժող միրերտան։ Ամեն պաներաչ մեկ հստագացում ունեմ, վերջը ես եմ ճանապարհը, ճանապարհությունը և կյանքը։ Եվ Հիսուս կսե, ես եմ թուրը, ով որ մեջը սկացնի, անիկա կհասնի ավիտենական կյանքին։ Հիմա, ես ամերիկացի չեմ, բարեփախտաբար, ձեզի մեջ։ Դուք ամեն գտար driver license ունեիք, Օստերիայում։ Այրացրեցի մխիտարանք է, բարի արդեն։ Եթե ես լիբանանյան license ունեմ, Եվ եկա այս երկրի մեջ ինքնաշարժ հիշեցի։ Ես եւ դու նույն սխալը կործեցինք այս երկրի մեջ։ Դու ամերիկացի ես driver license ունիս, ես լիբանանցի եմ, լիբանյան ունեմ։ Կառավարությունը ամերիկյան ինձ եւ քեզի նույն ձեւով կպատժի։ Թե ոչ ինձի իմ երկրից օրենքին համաձայն կպատժի։ Ասե, իմ երկրից օրենքին համաձայն չէ, համաձայն է։ Հիմա եթե ես քրիստոնյա եմ, անունով գնկված եմ, Մամաս պապաս ինձ եկեղեցի տարած վերած են, շատ լավ։ Գաբրիմ անարակ կյանքը, Գաբրիմ Քրիստոսի ճիշտ հակառակ կյանքը, Քրիստոսի խոսքերուն հակառակ կյանքը։ Իսկ ուրիշ մեկը, որ ուրիշ կրոնքի կպատկանի, Քրիստոսի մասին անգամ չի լսած, բայց Գաբրի ճիշտ ինչպես որ աստվածուն չկբանչի, ով պիտի փրկվի, ով պիտի արթնանա։ Ձեզ եկեք եմ բանս։ Ռամեցեք։ Հիսուս Քրիստոսի արյունն է, որ մեզ բոլորս փրկության գասն է։ Որտեղ փրկությունը գսի առաքյալը, մեր շնորհքը չէ, այլ Աստուծո բարգևն է մարդուն դրված։ Հետևաբար, եթե Աստուծո բարգևն է, Աստուծո բարգ, Աստված ինքը, որ ուզեք ու դա, Աշուշ Ադիալնայը գահյալ ունի մեր մատուտենեն, երևակայացեք, որ Աստված հանգարց մեղավորիմը ելեան, մեղավորի այն իմաստով, որ չզղճացող մեղավորիմը, այդ բարգևը դա։ Ես չեմ ընդունի, գրիպն եմ ասում եմ։ Երևաբար, մեր սրդերը մաքրելով Քրիստոսի արյունով, Աստված այդ բարգևը կուտա մեզի, ինչպես որ առաքյալը ինքս է իր նամակի մեջ։ Դոկտոր Անցյալ անգամին ասիկա այս գլխունը սկիզբը, երբ որ Տերողոցում 12-րդ գլխու վերջավորության երբ որ կմեկնեին, բացադրեցինք այս մեկի եղբայրներու հարցը։ Ասինք որ ավանդությունը գսե նաև մի քանի փաստաբանություններ կան, զանազան մեկնիչներ, զանազան մեկնիչներ, զանազան փաստաբանություններ կան։ Առաջին, գսի որ Հովսես աստվածահայրը կամ երկրավոր ստենգի պաշտպանը Հիսուսի, ինքը արդեն իսկ որտեղ տարիքով մեծ էր, ամուսնացած էր և ուներ զավակներ, որոնք էին, ասոնք էին, և երկրորդ գինն էր Մարիամը, և Մարիամ փոքր տարիքով ամուսնացած էր, դեպի միայն Հիսուս զավակում էր։ Երկրորդ բացատրությունը մեկնիչները որ կտան, գսեն արևելքի մեջը, մինչև այսօր, իրարու մարդիկ հարազատներ, օրեխոր զավակներ, օրակոր զավակներ, ինչ կսեն, քույր եղբայր կսեն։ Հետևաբար, քույր եղբայր ընալով այսպես կլա, ինչ որ ոստեր գիշի, օրեխոր զավակներ կամ, նույնիսկ այդ խորտ եղբայրները և քույրերը, որ գիշին այստեղ։ Ուրիշ բացատրությունը, Հիսուս, եթե եղբայրներ և քույրեր ուներ հարազատ, ինչու ուներ խաչին վրա Հովանեսին պիտի հանձներ իր մայրը։ Անբացություն էր, եթե ինք զավակներ ուներ մայրը արդեն, ուրեմն Հիսուս խոր եղբայրներն կեն բաձեր, որով Հովանեսին ասա եղբայր մայրը է, իսկ Մարիամի ասա զավակը է, իրեն խնամքին անցնեց։ Ավելի չեմ ուզեր, որտեղ անցերականին արդեն խոսեցա այս մասին, հրավեցեք։
Չէ, ասում արաքյաները չէին, ոչ, ասում արաքյաները չէին, նաև արաքյաներն էլ գտնան անալ, օրինակ Հագոբոսը, որ նաև այս դուխն էլ գրած է, նամակը գրած է, ասեմ սակայն, Հիսուսի համար, գիշեք 10-րդ գլուխը մեկնազատերին չսի, Հիսուսի է որսի, որ եղբայրներդ քույրդ եկած է, մայրդ եկած է, Հիսուսը մեկ բան է, ո՞վ էին եղբայրներս, մայրս կամ քույրերս, ուրացավ Հիսուս իրենց, ոչ, հարցավ իր աշակերտներուն, ասավ, անոնք են, որոնք Աստծո կամքը կկատարեն, եւ անձնականի լսեց իրենը, գիտեք ինչ մեծ պատիվ է, որ Հիսուս քեզի եղբայր եւ քույր կգաչի, գիտեք ինչ մեծ պատիվ է, մեծ մամաներուն մամա գսե Հիսուս, ինձի եւ քեզի եղբայր գսե, մեր քույրերուն քույր գսե, ասա մենի մեջ շնորհք է. Եվ սիրելիներ, նայեցեք, հինգ դակարանի մեջ ոյև է մեկը Աստծո հայր չէ գոչել, ապա չէ գոչել, ինչ կգոչել, դեր, հրեշտակները գրնան Աստծո հայր գոչել, ոչ, հրեշտակները միայն դեր կգոչել Աստծո, դերերու դեր, իսկ մենք ինչ կգոչենք Աստծո, հայր, Հիսուս սավ եւ որ աղոթեցեք, ասեք, հայր մեր, Եվ իր հայրը, եւ մեր հայրը ինչպեսավ ձեր հայրն եւ իմ հայրս մեկ է, ով է Աստված, հետեւաբար մենք Հիսուսով ինչ ենք եղբայրներ ենք։ Ասենք ամենը մեծ շնորհքն է, որ Աստված մեզի նված է այս մեր երկրավոր կյանքի մեջ։ Այդ շնորհքին դերը ընդառնում։ Ես որքան քաղցությամբ եղբայրը պիտի կրկե իր զորավոր կամ քույրիկը։ Այնպես էլ Աստված Որքան մեզի քաղցությամբ քրկե որպես եղբայր Հիսուս քաղցությամբ քրկե մեզ եղբայր որպես քույր Այո, գրավեցեք Օկե ջաշը ավանդություն է եւ ոչ սովորություն է Օկե ջաշը Օկե ջաշը ավելի առաջ ջաշը սիրո ջաշ որ ունարնով գոչվի ակապի Յուրականչուր քրիստոնյայի բարդավորությունն էր առաջին համայնքի ընթացքին։ Դուք լավ գիտեք սիրելիներ, երբ որ քրիստոնեական համայնքը սկսավ գազմավորվել, արաքյալներուն ամեն մարդ իրենց ստացվածքին գբերեին, իրենց ունեցվածքին գբերեին, եւ ինչ գնային հասարակած ճաշկ գազմագերբեին։ Եվ նույնիսկ Բողոս արաքյալը գորտածված նամակի մեջ կսե Բադրակի ընթացքին առաջնախաբես կհավաքվեին մարդիկ ճաշկ դեին եւ բադրակը կգադարվեր վերջը։ Եվ ինչ կբադայեր, այնպես կբադայեր, որ պատլակ կնեին մարդիկ, ամենը ճաշկ կբերեր։ Մարդիկ սակայն գահարցագեին, գոշ դեին ճաշը, Բողոս արաքյալը դուր համար գսե, «Ձեր դուներում է ճաշ չունի, որ գուկան Աստծո դունը կանարկեք»։ Ով որ անարժանությամբ դե Աստծո ընտրիկեն գսե, Սին դիրոջ ընտրիկեն վերջին պատարակեն, իր թատաբարդությունը գերացվել է։ Ուրեմն, ճաշի հասկացողությունը շատ-շատ հին ժամանակներին սկսած է։ Եվ դուք գիտեք Անանիայի եւ Սաֆիրայի պատմությունը, Արաքելոց կրկին մեջ, Գործ Արաքելոց կրկին մեջ է, 5-րդ գլուխը։ Նայեցեք ինչ պատահեցավ։ Անանիա անունով մեկը կա, որուն գինն էր Սաֆիրա, իր գալված ունեցածը ձախեց։ Եվ իր գնոջ գիտությամբ, նայեցեք, պետք է գնոջ հարցնե, ոս մեկում պամասես է գիսե երտան գնոջը սարցնեմ։ Իր գնոջ գիտությամբ դրամի մեկ մասը մեջ են վերցուց, մնացյալ մասը դերավ հացնեց արաքյալներուն։ Պետրոս հարցուց, Անանիա, ինչու սադանային փորձության դեղի դվիր և հանդրկնեցար սուրփոքի խապել, արդին դրամի մեջ են մասը վերցնելով։ Քու արդը ճիշտ է, Բայց դու որ պիտի բերեիր ամեն դայր ինչու դեր ցուցիլ մեջ են։ Որքան ադեն որ չէիր ձախած, քու գրչեր արդը, ձախելիդ երբ նար գրնայիր զայն քեզի պահել։ Ասա ես դու գուզես, երբ բեր գուզես մի բերեր, քեզի գնաս պահել։ Ինչ պետք ունեիր այս խապի պայությունը խորելու, ոչ թե մարդիկը այլ զաստված փորձեցի խապել։ Անանիա այս խոսքերը նոսելով քեդին ինգավ և շունչը պճեց։ Մերավ, Մեծ վախ մտածեց բոլոր անոնք, որոնք ներգային ու լսեցին ասիկան։ Քանի մի երդասարդներ ելան բադանքի մեջ պատեցին զայն եւ դարին թաղեցին։ Մոտ 3 ժամ հետ Անանիայի գինը,
որ պատահածին դեղյակ չէր, ներս մտա։ Պետրոս անուն հարցուց, ըստ ինձի, այս կինով ծախեցիք արդը։ Սափիրան պատասխանեց, այո, այդ կինով։ Այնադեմ Պետրոսը սա, ինչու ամուսինդ և տուն որոշել եք դիրոջ հոգին փորձել, ահա անոնք, որոնք ամուսինը դարին տավեցին, դրանքով գեցել են, քեզ ադիլիտանին։ Վարգյանին Սափիրան անոր ոտքերուն արջև ինգավ և շունչը պճեց։ Հիմա, ինչ կաբունի ասիկա։ Կաբունի, այն իմաստով, որ եթե մենք հոգե ճաշմիտ ենք կամ սիրո ճաշմիտ ենք, համայնքին ճաշմիտի դանք, եթե ամբողջ սրդով պիտի չդանք, մի ենք։ Եվ այս առիթով ես իմ գոմես պացադրեմ, հերիսեն եթենք, ոչխար մադար կնենք, չէ։ Հիմա մարդիկ կսեն, որ ասի հետարոսական է, կամ հին հրյական է, այլևս շնորհքի տարի մեջ են, ինչ պետք ունենք մադավնելը։ Շատ համացան են, բայց սխալ ես եղբայր երկուին։ Ինչու՞, որովհետև անցյալի է, որ մադար գնեին, ոչխարը գմորտեին, ինչու համար գմորտեին, մեղքերու թողության համար։ Ճիշտ է, մեր մնայուն զոհով է Հիսուս Քրիստոս, հետևաբար զոհերը, ոչխարները, որ գմորտեն, մեղքերու թողություն չեն դարձնի, համացայն է, այն մեղքերու թողության համար չէ, որ գմորտվին ոչխարները, այլ փարեգործության համար, փարեգործության համար, որպեսզի աղքատներուն բաժնվի։ Չլար, չլար, եւ որ գմորտես ոչխարը եւ տուն գուտես, Ալլա, դե գարավես մարդիկ եկեք կեֆն են։ Ինչու, ինչ արիտով է, ես որ բան ուղ դրացեմ։ Ինչու, բարեկամ, տուն գուտես որ ուղտը։ Ուղտը հեն նշանակի ուրիշներու տալ, փարեգործությունն է։ Ոչ թե աղոր ասանք մասսայա օղիով կեֆն են։ Այո, ուրիշ, այո, ռամեցեք։ Այո, դարձյալ եվ որ այդ պաժիններ եկած էինք և պացադրած էինք, ասած էինք, առաջին, որովհետև Հիսուս, ավետարանչը կշարունակե, Հիսուսի ժամանակը դագավին հասած չէր, ինչի ժամանակը, փառավորման ժամանակը, որովհետև Հիսուս չէր ուզել ավելի կրկրեր հրյաները իր թեմա, մեկ, երկրորդ, Հիսուս չէր ներ հրաշքները, որպեսի ձանուցումը լավ մարդոց, ռեկլամը լավ մարդոց, կովաստը լավ մարդոց, Հիսուս կներ, որպեսի մարդիկը հավատքի էր ավիրել։ Այսօր եթե մենք պամը բիդենենք, հողը տմբուկ կզարնենք, ժողովուրդներ, հավատվեցեք, հավատվեցեք, նայցեք ինչ պիտնեմ։ Հիսուս ադոր բեկ չուներ։ Անոնք հավատքույները գնեն այն մարդիկը, որոնք դգար են, և իրենց կյանքի մեջ բզիկ պամը գնեն։ Հիսուս բեկ չուներ, Հիսուս գաղար չէր, որ այդ պաները դարացեր։ Իսկ երրորդ, Հիսուս չէր ուզել, որ մարդիկ իրենքային, որովհետև հրաշ կներ, այլ Հիսուս ուզեր, որ մարդիկ իրենք այն, որովհետև Աստծո խոսքին ծարավեն։ Անոր համար։ Այլ, գա, ասեր։ Հիսուս կասեր, որ ով որ մեկ հատ երեխա իմ անունովս կնդրե, նա ամենամեծագույնը կոչվե։ Այո։ Միտքը ինչ է։ Շատ։ Հիսուս կասեր, ով որ այս երեխաները մեկը իմ անունովս կընդունի, կավատ մու բաղջուր ուդա, մեծ պիտի կոչվի Աստծո արքայության մեջը, երանելի պիտի կոչվի, բարձ է, որով այս անուշիկ երեխաներ, Հովանես, տեսակ ինչ ավոր, ինչ մտի կարջին երգոր, երանելության վիճակի մեջ է, որով այս երեխաները, դուք ասեք, երեխան մծեց մե պամ ուզեր և չի դվի, ինչ կսեցեցի, գնեղից ես մե, կանի վարգյան, մեկ վարգյան, իհետ կտարտացել, եթե կխաղա ուրախությամբ, այդ խոսքով ողջի բայան մեջ։ Այն մարդը, որ ողջի բայան, այն մարդը, որ Աստծո վրա չի կասկածի, այն մարդը, որ չի վնասել իր եղբայրը, անիկա վերջարկե Աստծո արքայության ժառանգով կտանա։ Որովհետև Հիսուս ինչ ասա ուրիշներին, եթե այս փոքրիկներում մեզ չլակ, չեք կարող Աստծո արքայությունը ժառանգել։ Այսինքն՝ մաքուր ոգի, հավատացյալ ոգի և անվնաս ոգի։ Այո։ Ովքեր այս Քրիստոսով հնչեցյալ չեն։ Ովքեր ապաշխարած չեն։ Այո։ Շատ լավ, ասեմ, շատ լավ հարցում է։ Անոնք, որոնք Քրիստոսով հնչած են, իրենց համար օքեանքիս կխնդրեն, արդար է գսել։ Իսկ անոնք, որոնք Քրիստոսով հնչած չեն, ինչու համար օքեանքիս կխնդրեն։ Շատ լավ։ Մենք որպես պատասխանը դամ,
Մենք որպես եկեղեցի, որպես մարդ բարդավոր ենք իրարու համար աղոտ կնել։ Դու ինչ ես գիտես, որքան ես չար մարդ եմ, բայց ինձ համար աղոտ ես եղել։ Կամ ես չեմ գիտեր, որքան մի շուտ չար է կամ ինչ է, ես աղոտ եմ անում։ Եկեղեցին ինքը իրարու չունի տալու արքայության բաներու մեջը, արակներու մեջ տեսանք, մեր բարդականությունն է ինչ ցաներ, մեր բարդականությունը հետևաբար աղոթել հավաքականի համար։ Դերը ինքն է, որ պիտի տատե, դերը ինքն է, որ պիտի զատե։ Հետևաբար, ես չեմ դարձել, որ Աստծո համար չեմ աղոթել, ընդհակառակը ես պետք է աղոթեմ, որպեսզի Աստծո ողորմությունը, շնորհքը, սերը նաև անոր վրա տապի։ Ավելի ճիշտ է, մանավանդ նշեցյալները մենք ո՞ն տրենք բանը, իրարու համար։ Երբ որ դակավին մենք այս յանքի մեջ առիթ ունենք աբաշխարելու եւ դարդալու խոսքով Աստուծո վերադառնալու, ինչու՞ համար չկընտրենք Աստուծո, ասեմ դեր Աստված, ես ավայրան ավադացյալ եմ, ինձ ինչ միստերա, ոգս չէ, ասկի առաջացածի, Աստված չուզեր, որ մենք գրավորական լինենք, Աստված ուզեր, որ մենք ներգործականը լինենք, եւ պետք է բոլորիս շահը ապահովի, ինչն է շահը, փրկությունը։ Հետևաբար, որպես եկեղեցի, եկեղեցին բարդականությունը բոլորին համար աղոթել։ Եթե Աստված ինչպես կտա դե հետո, ադիկա Աստծո բարդականությունը մեր բարդքը դուրս է։ Այդ։ Ես երկու հարց։ Մեկը մկրտության համար, երական երբ որ մկրտում են մերոն են կսում, կարծես երեկո պիտի չնվացվեն, բայց եթե սխալմամբ երեկան շատ ախտուտերներ և լվանան, ինչ կարող, ինչ է կարող։ Եթե երեկան ուրեմն մկրտվի նյուրոնով կսվի և երեկո պիտի չնվացվի, երրորդ օրը մաքրվի։ Իսկ եթե երեխան շատ աղմուտած է, պետք է նվան կամ պետք չէ նվան։ Գործնական է, չէ՞ մա։ Անշուշտ։ Ասեմ, որ նախ եթե երեխա է, այդ երեխան պիտի չխա, բան ցեխերու մեջ պիտի չխաղա, այդ երեխան ուղղակի դունի մեջ պիտի մնա։ Իսկ եթե մեծ տարիքով է, նույնիսկ կարելի է մկրտությունը անմիջապես հետ լվացվին արդեն։ Այդ։ Չաս 20 օրը ներողություն։ Բացարձակ։ Ինչ բայցարադեսություն։ Ասեմ։ Ասեմ։ Բայց ոչ մեկ գիտություն մեղ չէ Աստծո առաջ, որտեղ գիտություններ Աստված ունի։ Բայց գիտության ժխտական կործածումը մեղ է։ Եթե ժխտականապես կործածվի, այո, իսկ եթե տրականապես բացարձակ։ Ո՞ս արծումը կա։ Այո, բացարձակ։ Որքան գիտեմ հայրսու, մեր առաքելական եկեղեցին քարավանի համար չի բա, քարավանի համար չի, չէ՞։ Հիմա գսեմ ես արդյունը, այո։ Ինչ կփացադրությունն է դայ։ Շատ լավ։ Ուրեմն քավարանի համար, գիտեք որ Պուրգատորի, կաթոլիկե եկեղեցին, երկրորդ հազարամյակին, 1000 թվականին վերջ այսինքն, ունեցավ այն վարդապետությունը, որ ոչ միայն դրախտ և դժոխտ կգա, այլ քավարանը կգա։ Քավարանը այսինքն in between, մեջտեղի մասն է, stand by դերասոնները։ Եթե այս յանքի մեջ լավ ապրածես, տրախտ կերտաս, եթե վատ ապրես, դժոխք կերտաս, իսկ եթե ներելի մեղքեր կործածես, ոչ մահացու մեղքեր, կավարան կերտաս և կներգես։ Մեր առաքելական օրթոդոքս բոլոր ասիացողությունում, հույներուն, ռուսերուն, հայերուն, ասորիներուն, ռոմաներուն, այդ խոսքով բոլոր օրթոդոքս եկեղեցիները, կավարանի պոյնտյունը չեն ընդունի բացարձակերով, որովհետև կավարանը մեզի համար Սուրբ Խորանն է։ Ամեն բադրակի սկիզբին կա Խորցածեք կուրակարի եւ Խորանը։ Եվ Խորանը բարձրանալ ամեն բադրակի սկիզբին գրոնավորը գսե եւ հրեշտակած բնակարանից, ուրեմն Խորանը հրեշտակներու բնակարանն է եւ մարդկան կատարանն է։ Ոն է որ մարդոց մեղքերը գներվի։ Ոն է որ կանա մոդել Աստծո ներկայացնի մեղքը։ Հրամից։ Yeah.
Այո։ Երկուսին ոտքերը գդրվեցին, ուրեմն Հիսուսը որ խաչեցավ, երկու կողմ ավազակներ խաչեցին, եւ երկուքի ոտքերը գդրվեցավ, իսկ Հիսուսին ոտքերը չգդրեցին։ Այլ միայն իր գողեն դեկոտեցին, խոցեցին եւ ջուր եւ աղի մասեցին։ Ինչու՞։ Հետաքրքրական է։ Մարգարեության գդարումն է, որովհետեւ 5 դարանի մեջ, երբ որ Աստված Մոսեսին գտելացրե որ ոչխար ուդե, լսեմ որ ոչխարը ոչ միք ոսկոր գդրեցեք, եղածին պես եպեցեք։ Եվ որովհետև նոր գտագարանի մեջ այդ քարնուկը, զարտվան քարնուկը ինչն է, Հիսուսն է։ Եվ Հիսուսի ոչ միք ոսկորը գդրեցա։ Մարգարեության գդարումն էր այդ միկը։ Երկրորդ, մարդոց ձունգերը գդրեին, որպես արյունական լայն ավելի չխեղտվեին, որովհետև երբ որ խաչվեին սիրելիներ, մարմինը վարգիչներ չէ, թոքերը գջնշվեին, գբայթեին։ Եթե բապար գգդրեին զունգոսները, որպեսի արյունը դուրս կանվեր եւ շուտ մերդեին, ավելի չճարչարվեին։ Մինչդեռ Հիսուս արդեն գանուխեն մահացավ։ Եվ եւ որ անոր համար դեկը խոտեցին իր հողին, բարձավես ստկելու համար մահացած եւ ոչ, եւ ինչ է լավ, չուր եւ արյուն։ Մեր ներսես շնորհալի հայրաբերը շատ գեղեցիկ երբով գսե։ Իմիջալոց ասեմ, որ որտեղ ջուր եւ արյուն եղավ, բոլոր եկեղեցիները իրենց բադրակին քինի մեջ ինչ գլխարներ նաեւ ջուր։ Հա եկեղեցին չի խառնել ջուր։ Որովհետեւ Հիսուս երբ որ բադրակ առավ, քինի մեջ ջուր չկար բացարձակ երբով, ինչպես որ միջև այսօր ընդյաները գրեն, առավ ջուրի, անաբակ քինի գոչ։ Իսկ ինչն է ջուրը մեր հասկացողության, մեր վարդավերության մեջ, օրթոդոքսի գրեցվող վարդավերության մեջ, ներսը շնորհալի շատ գեղեցիկ է ով փածածը։ Արյունը Հիսուսի արյունն է, պատրակը, իսկ ջուրը մկրտությունն է։ Հիշեցեք, երբ որ Հիսուսի աշակերտներն երկուքը, Հովանես եւ Մատթոս եկան Հիսուսին, որ մենք ուզենք Արցախը տեսնել, Հիսուս ինչ ասավ՝ դուք գտնակ մկրտվիլ այն մկրտությամբ, որ ես պիտի մկրտվեմ։ Գրնակ խմել այն բաժակը, որ ես պիտի խմեմ։ Այո, ասի։ Հիսուսը ասաց, դուք պիտի մկրտվեք այն մկրտությամբ, որ ես պիտի մկրտվեմ, այսինքն չարչարանքով, եւ իսկապես երկուքն էլ չարչարանքով մեռան, եւ պիտի խմեք այն բաժակը, ինչ որ խմեցի, այսինքն պիտի սպանվեք, բայց աջ ցախ նստեցնելը ադիկ Աստված պիտի որոշի։ Եթե բապա, այդ ջուրը մկրտությունն է, որ մենք Քրիստոսով կմկրտվենք, եւ անոր համար է, չէ՞, երեքան մենք 3 անգամ գտաղենք ջուրի մեջ, 3 անգամ անոր Եվ որդո, եւ օգուի սրբով ես։ Ինչու՞, որովհետեւ 3 օրվա Հիսուսի թաղումը կխորտանշակվի։ Եվ վերջը հարություն, մանուկը հարություն դառնե, եւ Սուրբ Օգիով նոր մարդ կդառնա։ Այո։ Մենք ճիշտ կասենք։ Ավետարանի մեջ դերը գալիս է, ապոդավան Հիսուսի արդեն սուրբեր է, ապոդ Հիսուսի Շատ լավ։ Բողոս Արաքյանը գրեթե իր թուղթերուն վերջավորության մնայուն երբով գսե, ցեզի կբարևեն, այսինչ երկրի հավատացյալ եղբայրները եւ սուրբերը, կամ ցեզի գսեմ ով սուրբեր եւ այլ այսպես գսեմ։ Ինչ է սուրբ հասկացողությունը նա։ Սուրբ սիրելիներ, ինք դագարանի մեջ ալ կնշանակե զատված, մակրված, առանցնացած։ Աստված մնայուն երբով իր ժողովրդին գսե, ես սուրբ եմ եւ դուք սուրբ պիտի եղաք։ Այսինքն, ինչպես որ Աստված մյուս աստվածներ են զատված է, տարբեր է, այնպես էլ իր ժողովուրդ, Աստծո ժողովուրդ ինչ պետք է լա, պետք է զատված լա, սուրբ լա։ Ինչպես որ հիմնադարանի մեջը սուրբ եւ անսուրբ գենտանիները կան։ Այսինքն, այն գենտանիները, որ Աստված արդոնած է հիմնադարի մեջ ուդել, եւ այն գենտանիները, որ արդոնած չեն ուդել, սուրբ եւ անսուրբ կոչվի։ Հիմա մենք բոլորս սիրելիներ գոչված ենք սուրբ ըլլալու։ Ինչու՞, որովհետև Աստծո զավակներ ենք։ Եվ որ մենք սուրբերու կհավատանք եւ սուրբ կսենք, երկնքին ծնածել է սուրբերը։ Մեզպես, մեզպես, մարդ 9 ամիս իրենց մոր արկանդի մեջ ծնածել, 9 ամիս 9 օր մեջ ծնածել։ Մեզպես արյուն են, միս են, ոսկոր են։ Բայց որովհետև իրենք իրենց անձերը զատեր են մեղքեն, սուրբ կոչված են։ Հետևաբար, ով որ մեզ մեր ինքզին գզատե մեղքեն,
սուրբ կտարվի։ Եվ մենք բոլորս կոչված ենք այդ սրբության երտալու, որովհետև եթե սրբության միջազգն ենք, Հիսուս մի Աստված մի չէ՞ սեր, որ սուրբ եղեք։ Հիսուս մի չէ՞ սեր, գադարյալ եղեք։ Սխալ չէ։ Ամբողջ Հիսուսը Ամոր Հիսուսը գնտունի սուրբ է, եթե ասես, այդ բարակային գնշանակե, որ բարձ մարդ մը, եթե ընդունի Հիսուսը, օքեյ, ես գնտունիմ, որ Հիսուս, ես Հիսուսի զավակեմ, բայց հավատքի բդուկ չեմ դար, ինչպես սուրբ կմնա մնա։ Որովհետև սուրբ մնալու համար, նաև հավատքի բդուկ պիտի դաս։ Որովհետև եթե դու ցայն ունես, եւ ցայնը չես կմնա, շնորհքը չես կմնա ուրիշի դար, գրեթե դու ցայն չունես, քանցը քեզի համար բաց ես։ Մինչդեռ հիմա ինչ ասա Հիսուս, Մարդ իր կանցեն ինչ կուտա հին և նոր կանցեն դուրս կբերը, դուրս բերել նշանակե ուրիշի դա։ Սուրբեր անոնք էին, որոնք իրենց անցեն դվին, ինչ դվին, սրբություն դվին, հավատ դվին, հույս դվին։ Եվ նորեն ես եմ, բոլորիս կոչում է, բոլորիս կոչում է։ Օրինակ, մեկը մի դարձնե, հաշսուպ, կեզի հաշսուպ կսեն, որ դու սուրբ ես։ Ես աշխարհի ամենը մեղավոր մարդ եմ, նարեկացի բացատրությամբ, ամենեն, Տերևս ես Քրիստոսի ոտքին փոշին եթե լայ արդեն մի ուրախանայի։ Բայց ամեն անգամ, որ ինձի մեկը ասի հարսուն, ադիկա ինձի համար չելենջ է, մարդահրավեր է, ոչում է, որ ես մտածեմ, որ պետք է սուրբ լավ, ոչված եմ սուրբ լավ, ես հայր չեմ, բայց ոչված եմ հայրություն ունելու ժողովրդին վրա, Աստծո հոդին վրա։ Հետևաբար, ապա, ասում բոլորիս համար, Երկու իմաստ ունի, բարերգան, որ շատ բարձ իմաստ ունի, բարերգան, որ խորունգ իմաստ ունի, օրինակ։ Հիսուս կսե, ոյ եմ մեկում վարտաբետ մի գոչ է։ Բայց մենք երկու վարտաբետներ գոչ է կոր, չէ՞։ Այո։ Որովհետև բարերը սիրիներ իրենց զորութենական իմաստ ունի և բարձ իմաստ ունի, այսինքն։ Երբ որ դու Հիսուսի մագաղտակով վարտաբետ կնկատես, օրինակ, Բուդդան, եղածով մեղք է։ Իսկ եթե վարտաբետ բարձ հասարակ իմաստով կործածես պաշտոնյային եկեղեցվով, հատիկա մեղ չէ։ Գամ, եվ որ ես Աստուծո հայր գսեմ, բաբայիս ան հայր գսեմ, հացի անշուշտ ամերիկայի մեջ, բաբան դզիկի բաբային անունով գիգան չէ, ագո ոսեգուր, բաբաս և Աստված նույն են, ոչ, հետևա պար պարը, հայր պարը, ավասի, Աստուծո եմ որ գործած եմ, դարբեր իմաստով գործած եմ, եւ որ բարձ հասարակ մանգարացույի գործած եմ, դարբեր իմաստով գործած եմ։ Անպայման, դերն ու դերն է Աստուծո։ Պաշտոնյա։ Այո։ Բարձ իմաստով գործած եմ, այո։ Այսինքն բազմությանն է հայրն է, պարզապես, ոչ թե բրգիչ հայրն է, տարբեր իմաստն է։ Բնաշ չէ, իրենք ինձացում, մենք գիտնանք, ապրիկ։ Ճիշտ։ Այդ որ համար այս բահեր գստենցենք, որ ինչ հարցում ունիք սիրելներ, հարցնենք առանց վախի, առանց կաշվորը։ Այդ հրամ է մայրիկ։ Նե, մայրիկ ասի, մայրիկը, նույն է ասվածամոր մայրիկին հետ, բայց մայրերը ասվածամոր ներկայացուցիչներն են, նամ Երբեմն սուրբերուն նկարներուն առջև գերտան և կխնդրեն առողջություն, բժշկություն, այսինքն չեմ, ես ինձի համարմի միայն Հիսուս Քրիստոսին պիտի խնդրեմ աս ամեն բաները, սուրբերու չեմ գրնարկը, մեղք ունի այսինքն եք, որ ես սուրբերու չդիմեմ և չի բան չունեմ։ Ասեմ, մեղք չունի եթե սուրբերու չդիմես, բայց մեղք ունի եթե սուրբեր անարկես։ Չեմ անարգել, բայց Հիսուսին գնահատում եմ։ Ասեմ որ եմ։ Ուղղակի Հիսուսին։ Վստա, ասեմ այն։ Մեղջուն օրենք ասեմ, մեղջուն եթե սուրբերուն չդիմես, որովհետև մեր միակ միջնորդը Եբրայեցի նամակի մեջ կսե, դեր Հիսուս Քրիստոսն է։ Բայց Հիսուսն է, որ միջնորդ մեր և Աստծո միջև։ Ադե, ասացես։ Մեր միջև Աստծո և մեր միջև միակ միջնորդը Հիսուս Քրիստոսն է։ Սուրբերը Փարի խոսողներ են, Փարի խոսողներ են, ադրան բարեխոս են, ինչ բանի։ Մենք սիրելիներ, որովհետև այնքան սպաղած ենք օրվա մեջը, ժամանակ չունենք աղոթելու, Աստուծո թիմելու մնայուն գերբով։
Բայց սուրբերը որտեղ մակրամակուր ցանկա բրած են եւ մնայուն երբ աստուծոքով են, մեզի համար մնայուն ցանկակներ են աստուծոքով։ Խնդրելու համար մեր մեզի համար սուրբերը չեն ասել որ դուքի մեզի պիտի ճաշտեք եւ ասիկա դուզեմ հստակը դա։ Հայ եկեղեցին սուրբ չի ճաշտել։ Հայ եկեղեցին սուրբը մեծարե։ Ճաշտելը միայն ամենասուրբ երրորդությունն է։ Միայն ամենասուրբ երրորդությունը կճաշտեն։ Հայրը որդին եւ սուրբը իսկ մյուսները կմեծարեն եւ անոնք մեզի համար քաղցր բարեխոսներ են։ Օրինակ ասեմ, օրինակ մայրիկ, եթե ես եկա եւ քեզ ասի որ մայրիկ, աջիս ինձ համար աղոտ կրես, ու ինձ համար գաղոթես, բարեխոս եղար ուրեմն ինձ համար աստծոքով, ու ոչ վիճակով այդ, համարցայն ես, ուրնած սուրբերը, որ մնայուն երբ աստծո ներկայության մեջ են եւ որ ասես ինձ համար աղոթեցեք, եթե բայց սուրբերը իրեն չեն մարդատրած մեզի, որ մեզի անպայման սուրբ պիտի հրճակեք։ Իրենք ընդհակառակը դերևս ալ պիտի չուզեին, որ սուրբ հրճակվին, այդքան որ խոնարեն ադող։ Օրմը իմ հոգևոր եղբայրս, Վարդապետ եղբայրս կպատմե, նոր քանի ամիս առաջ նույն Վարդապետի մահանդիպած է, Աթոս Գլզին, ուր որ միայն գրոնավոր Էրիկ Մարկը մտնե, գինի գնոջ ներկայություն արտիպած է, նույնիսկ գենտանի, էկ գենտանի չկար Գլզին վրա։ Ես էր որ Վարդապետի մը ծանոթացա հույն ձերուկ, իրեն ասի որ Վարդապետ, ես հիմա ճապագել եմ, որ գերտանգո Գլզին են, հաջիս ինձի համար աղոտ է։ Վարդապետ այնքան խոնարի, ես էր սրպակրում գրոնավորում է, ասա որ զավագս, իմ աղոտքիս մի վստահի, գրնանալու ես մորնամ ձեր եմ, արդեն Աստված աղոտքդ լսեց։ Սուրբերը ճիշտ այդ մարդիկն են, որ մնայուն երբով աստուականչին կպսպսա մեր մասին։ Այդուր համար, մեղ չէ, որ սուրբերուն մասին, սուրբերուն ճաղոտելը, բայց չանարքի են կարևորը, որդե սուրբերը մեր պարին կգամենան, ոչ թե մեր չարը կգամենան։ Հավատում եմ, ասիք, այո։ Մեկ սիրելի քույրեր եւ եղբայրներ, ուրեմն գսե որ մարդիկ կան որոնք սուրբ սրբիրիտային եւ այլն ասոց կհավատան, նորեն գսեմ, ես ալ սուրբերուն կհավատամ, ես ալ սուրբերուն բարեխոսքը գտնեմ, բայց չեմ ճաշտել, ճիշտ դարբեր բաներ են, ճաշտել բանը դարբեր է, հարկել բանը, ոչ բացարձակ, եւ օրինակ մարդիկ ալ գսեմ որ հետանոսություն չէ, օրինակ նկարներ կտրած եք, օրինակ Հիսուսի նկարը հետանոսություն չէ, պատասխանը դա, եթե ես մամայիս բաբայիս նկարը առնեմ, գարոդես համբուրեմ, եղբորս եւ քրոջս ցախուկներու նկարներ առնեմ եւ համբուրեմ, նկարը համբուրած կնամ, նկարը սիրած կնամ, թե ոչ նկարին յետին գտնվող կաղապարը, անցը, հոգին, բնականաբար, հետո բապար, եւ որ նկարին դիմաց կաղոդես, ոչ թե նկարը այս նկարը, օրինակ այս թե քաչվարտան ուրիշ տեսակ է, ուրիշ նկարի մեջ ուրիշ տեսակ է, որովհետեւ ինքն կաղապարը կամ անցն է, որ մեծարես որ, եւ ոչ թե նյութը, որովհետեւ ով որ նյութը կմեծարե, Kada bardı bazı. Hayır, amin. Hema Halloween'i masin düzeyiz. Hayır, hayır, asıl Halloween'i. For Halloween'a Mırka Berucan aşnanayın merhin, mi gütse navasar da çıkı da merhin toneriz de haygagan. For et pıtra bir... Asıl haygaganırık. Hem asıl haygagan. Ah, asıl yeri. Amin hiç haygaganı. Merhin kapıstan kuamar, ilen գիտեք այդ փայտե մարդը գշինեն որպեսի բախնան իմ ասոնք այլ վախենալի թենքերով կներկայանան բայց հոն կենք ու կա հայրիկը սկսե որ այդքան որ ասկասան է գսե որ դղաս գիտես գսե ամեն մարդ որ ձնի հայ գծնի բաբա ասի գաբի չափազանցում ես որ չէ դղաս սա իրական ես որ ասի բաբա ինչ ես սա որ փաստաբան ձեր ասի ինչ ասա բզդիկը ձնի առաջնական ինչ գսե ինգա մամային արկանդին ինգա վայսը ուրեմն հայ է Մենք անի Հալովին հայկական արի։ Այ Հալովին ուր հայեր ուր։ Հալովին ծնունդը որովհետև գելդական ցեղը գար, կելդիկ ցեղը գար Իլանդայի մեջ, ասենք հետանոս էին։ Չմոռնակ որ ինչպես որ այսօր Ամազոնի անտառներում մեջ եւ որ դակավին հին գրոտներով, հետանոսական գրոտներով մարդիկ կան, զանազան ցեղեր ունին, այնպես ալ ասիկա հետանոսական դոմն էր, որ գոյություն ուներ։ Եվ Երբ որ 1800 թվականներուն այս գելդական ժողովուրդները Իրլանդային, Անգլիային կախտեցին Ամերիկա, իրենց հետ բերի բնականաբար այս հետանոսական ասենք ավատությունները։ Ասեմ, որ վաղը, ասում մեկը, ամենայն սրբոց տոնն է, չէ՞։
Araç Halloween don Halloween չէր կոչվում։ Որտեղ Halloween-ը քրիստոնեական բառ է, նշանակե All Hallows Eve, այսինքն բոլոր սուրբերու նախադոնակ։ Այսօր Halloween-ը նախադոնակն է սուրբերու։ Araç գոչվում է ուրիշ իրենց լեզվով Samhain։ Samhain-ը նշանակե իրենց լեզվով ամռան վերջը։ End of summer։ Halloween-ը քրիստոնեական բառ է, եւ ինչ պատահեցավ։ Araç սիրելներ մինչև 700 թվականը ամենայն սրբոց դորը դոմբեր մայիս 13-ին մայիս երբ որ Գրիգոր Պոպը բաբա Գրեգորիոս լատինյան շուշտ դեսավ որ քրիստոնյաները որոնք հետանոս ստացած էին սկսած են Halloween Saint Devil's Night դոնել կամ ոգիներու դոնը դոնել որպեսի քրիստոնեական շունչ տանոր եւ մարդուց միտքը մորցնել դա Mayıs թվականին փոխադրեց Սուրբերուդոնը եւ Պերապուր նոեմբեր 1-ին։ Եվ հոկտեմբեր 31-ն գոչեց All Hallows Eve, այսինքն նախատարակ բոլոր սուրբերուն։ Եվ այդպես ան մնաց եւ սկսավ ամենայն սրբոցը դոմվին, All Saints Day դոմվին այսօր։ Եվ մարդիկ ինչ են կվախնային առաջ, կվախնային որ ոգիները, չար ոգիները իրենց զուներ ուկային։ Հետևաբար այդ ժամանակվա հետանոս կրոնավորները թթուններուն վրա, շողկաններուն վրա ոգիներու նշաններ գտնեին, հագուստեր գտնեին, որպեսի իբրև թե պաղջին, պաղջին, ով ոգիները, մենք իչ առաջ կարտացինք սիրելիներ, այսօր մարդիկ կան, ոգիները իրենց մեկը պաղին, ոգիները կպաղին, համացայն չեք, ջինգեն այպես մարդիկ կան, ոգիները իրենց մեկը պաղին, Դեր սադրան, սադրան դա փոխնային էս կվախի։ Բայց իրենիներ մեզի համար քիչ առաջ կարտացի, նայեցեք ինչ կսի Սարակյանը։ Գսե որ հնազանդեցեք Աստծո եւ թեմ դրեք ճարապոսին սատանային եւ երու պիտի փախչեցես մեզ։ Շատ ներողություն։ Թթումը մեզ պիտի փախցնի սատանան մեր կողմը։ Մեկը թթում գլուխ պետք է լավ որ հավատալու։ Հակուսը մեզ սատանայական հակուսները, ոգիներու հակուսները, պիտի փախցնեն սատանաները, ավելի սատանաներ մեր մեջ կմտնեն։ Օհ, կսե ինչ աղոր դեղի ասկած, իմ դերս է։ Երևանացեք, Աստծո խաչն է, Աստծո նշանը, Հիսուսի նշանն է, որ պիտի փախցնի այդ բոլորը։ Մեր հավատքն է, մեր սրդի մեջ հանճած Հիսուսն է, որ պիտի փախցնի։ Ոչ թե թթումը։ Սրբազան ունենք, ամեն անգամ մեզ ինձ թթում գլուխ։ Դեդում գլուխ պետք է լավ եկա որ ասում եմ։ Բզդիկ ինչ ավոր կտարում։ Այ ուրիշ արդ, այ։ Քիչ առաջ երբ որ ինքը սավ Սուրբ Նեկտարիոսի կամ Սուրբ Վիտայի համար։ Ես անձամ, ես կերտ համար եկեղեցիները Սուրբ Վիտայինն ալ ասենք աղոտ կնեմ որպես բարեխոս, բայց մեր ժողովրդի մեջ համ սխալ դեսած եմ երբ որ եկեղեցի կմտնան, միչև մայր խորանը երկրպագելու կամ աստուն հիշելու, մեկ անգամ էլ վազենք որ նկարների արխիվը Օսուտ նեկտարոս հասիրողության բարձր աղոտ կնենք, որ բայց կմորանանք, որ Քրիստոսին կամ որոշ բան, եւ քանի անգամ իրենց ցած են, որ միչեւ Սուրբ Ինքալը Աստծո առաջ գնացել։ Սա կուզեի, որ ժողովրդը գոնե մի որոշապով իմանար ճիշտ ձևի ինչ ձևի գրել։ Անորամար սիրելի եղբայր, ում որ եթե ցույցալ ճշտումես, գնալ բարդակամություն, թե ճշմարտությունները փոխանցել մարդոց։ Խոսիր, մեր գիտեք, շատ մարդիկ կան անքիդագ են իրենց հրացին, մեղատրելի չէ, պետք է տաստիարակել, պետք է իրար զարկացնել, իրար զարկացնել, որ դունի մեջը, եթե բզդիկը չի գիտեր ինչ է գրագը, մաման բաբան իրեն գսել, որ դղաս ասիկա գրագ է, մի մոտենան։ Հետ բապար, համայնքի մեջ, մեծ ընտանիքի մեջը, միշտ իրար պետք է զարկացնենք, հիշեցնելով, առանց ոխերին գեցվածքով, առանց պամպասանքի, առանց անարկանքի, հաղցությամբ, սիրով, բացատրելով այս բահերը, դաստիարակիչ բահերը, որ մենք ալ մեր կարգին աղ դառնանք Հիսուսի սածի մեջ, ուրիշներուն երթանք բացատրենք, հա՞։ Այդ է կարևորը։ Ուրիշ։ Այո, բան։ Շատ լավ։ Հանգած կյանքի մեջ փամը գտնես եւ Աստծո գիտես որ Աստված ինձի կյանքի ուղությունը ցույց տուր եւ գսե որ ուրգե պիտի գիտաս որ ադիկա Աստծո գանքն է որ դու ուզեցիր։
Շատ դժվար պատասխան մնել, որ գրնամ դա։ Բայց յուրականչուրը գրնա հոգևոր փորձառության ասեն, որովհետև կոնկրետ մեկ բան մը չի գա, որ Աստված ամեն անգամ նույն ձևով կաշխատի։ Աստված որովհետև գրնա զեփյուրի մեջ են հայտնվի, Աստված գրնա գրագի մեջ են հայտնվի, Աստված գրնա շունչի մեջ են հայտնվի, ահավի մեջ են հայտնվի, այլ խոսքով Աստված գրնա զանազան ձևեր որդեգրել, ինչպես որ հինգ դագարանին մարգարեններում մեջ կյանքի մեջ կտեսնեն։ Հետևաբար մի քանի կատեգորիներ չկան, որ Աստված այս ձևերով կհայտնվի, հետևաբար այս բաները նաիքն է այդպես։ Բայց խոսքիս սկիզբն է, որ խոսեի ճշմարիտ հովիվի մասին, ասի, անձնական փորձառությունը Աստծո հետ եւ մնայուն գաբը որդուն եւ Աստված կստեղծես, Աստված քեզի արդեն սրդիդ մեջ ինքը ցույց կտա, որն է ուղիղ ճանապարհը։ Եվ ասիկա գլա միայն հոգևոր փորձառությամբ, անձնական հարաբերությամբ, որովհետեւ Աստված կրնալա, որ ինձի տարբեր ուղությամբ ցույց կտա, քեզի տարբեր ուղությամբ ցույց կտա, մյուսին տարբեր ուղությամբ ցույց կտա։ Մարդոց կա Աստված կրնա հայտնվի, մարդոց կա դեսիրքով կտա, մարդոց կա ուրիշին բերնով իրեն ճշմարտությունը կփոխանցե, մարդոց կա, որ զարազան միջոցներով կամ զարազան արարքներու մեջ կործանության մեջ իրեն կհայտնվի։ Հետևաբար ինչ պետք է լինի։ Պետք է մնայուն կերպով Աստծո հետ կապի մեջ ընդա։ Մաքուր սրտով, մաքուր խիղճով, որովհետև Աստված անպայմանորեն կպատասխանի։ Աստված որովհետև չուզե, որ շեվիս։ Ով որ ինձ դիմե, ես եմ ճանապարհը, Հիսուս ասել։ Հետևաբար այդ ճանապարհ ինքը արդեն քեզ ցույց կտա։ Պետրոս Արաքյալը ասել, Քրիստոսի հետքերով քալեցեք։ Ինչ է Հիսուսի հետքերը։ Ինչպես որ եւ որ մեګه լերվի բարձրանում սկաուտներ, իրենց ղեկավարը, օրինակ ծմեր է, սուրդ է, անձև է, ասել է զգուշ, ուր որ ես կողեմ, հոն գողեցեք, որովհետեւ այլապես կգնա սահին եւ ինալ։ Եթե մեګه մտիկ չնա այդ ղեկավարին, կգնա սահին եւ ինալ։ Իսկ ան որ գողված ձեղը գողե, փորձված ձեղը փորձե, չի սահին։ Հիսուս մեզի գյանք մկծեց, ինչի գյանք։ Ամենը եկեք խրացնենք մեկ բարի մեջ, սիրո գյանք։ Սերունից է Հիսուսը։ Եվ նայցեք Հիսուս անձնասեր չէ, չսեն ինձի սիրեցեք, այլ իրար սիրեցեք։ Ամեն ինչին զսպանակը սեր։ Եթե Աստված քեզի ցույց կտա ճանապարհը, այդ Աստծո ճանապարհը պետք է լինի սիրո ճանապարհը, որպեսզի զանազանես ուրիշ երևակայությունները։ Երկրորդ, անվնաս ճանապարհ։ Երրորդ, անպայմանորեն թյուրին ճանապարհ չի Աստծո տված քեզի, գնա դժվար ճանապարհ մնա, բայց արդյունքն է, որ քեզի կհասնեք Աստծուն։ Ռաբեցե։ Այո, Հիսուս հողանու ավետարը եղի գսե կույրը, Հիսուս երկրորդ ծնունդին համար կխոսի, գրնակ բացատրել, այն ես ասի այն։ Հովանու ավետարանի մեջը սիրելներ, Հիսուս և Նիկոդեմոս իրարու հետ կանդուբի, Նիկոդեմոսը պարիսեցի մներ, իշխանավորմը, կիշերով գուկա, Հիսուսի մկով, ինչու կիշերով գուկա, որ գվախնար խեջ, որ իրեն դուրս կտրեն ժողովարանին։ Եվ գսե վարդապետ, գիտենք որ դու Աստծո դոմ է ղրկված, ուսուցիչ մնես, որովհետև ոչ ոք կրնա քո ձեռքու կատարած գործերդ, հրաշներդ, եթե Աստված անոր հետ չլա։ Հիմա Հիսուս պատասխանեց, լավ գիտեր, որ եթե մեկը վերսին չձնի, չի գնար Աստծո արքայությունը մտնել ժառանգի առ։ Եթե մեկը վերսին չձնի, մարդիկ գսեն, որ այսօր դժվարտաբար այնպիսի խմբակներ կան, այնպիսի մարդիկ կան, որոնք ասեն, որ մեր մեջ պետք է ձնիս, եւ ինչպես պետք է 10 անգամ մգրդվիս, ասիկա մորմոնականություն է, իրենք ինչ է մորմոնականություն, մորմոնիզմ է, ասիկա մորմոնները ուրիշին համար կմգրդվին, որպեսի փրկեն, օրինակ մորմոն մկրիկոլ սավորչի համար կմգրդվի, որտեղ սա Գրիգոր Սավովիչը մեղք է, որտեղ մորմոն չէ եղած, այդ պար պետք է մգրդվի։ Մեկը գիմը 30,000 անգամ մգրդված է, 30,000 անգամ, 30,000 մարդոց գյանքը փրկելու համար, եւ իր ղեկավարը գսե, Հիսուսն անգամ չգրծավ իր գյանքի օրերում 30,000 մարդ փրկել, որ կան այս գինը։
Մկրտությունը վերստին ծնունդ, ի՞նչ է վերստին ծնունդը սիրելներ։ Նիկոդեմոսը ասաց Հիսուսին. Հիսուս, ձեր մարդը, ինձիպես ձեր մարդը, ինձիպես չէ, Նիկոդեմոսինպես։ Ինչպես կրնա ծնի։ Գարելի բանը որ գրգին մտնե իր մորը որովայնը եւ ծնի։ Եվ Հիսուս ասաց. Հաստատ գիտեր, որ եթե մեկը ճուրեն եւ հոգի են չծնի, չի գրնար Աստծո արքայությունը մտնել։ Ճուրեն եւ հոգի են։ Հովանես Մկրտիչի մկրտությունը աբաշխարության մկրտությունն է, դիշեք, չէ՞, հասարակացի գայրադեն։ Հովանես Մկրտիչը ասել որ աբաշխարության մկրտությունը աբաշխարելու համար ես կմկրտեմ, բայց ան որ պիտի գա, ինչո՞ւ պիտի մկրտեցես։ Սուրբ հոգիով։ Հիսուս եկավ Սուրբ հոգիով մկրտելու մեզի։ Եվ իր աշակերտներուն երբ որ գրկեց, ինչ ասավ, կացեք բոլոր ժողովուրդները ժողովներ ուսուցանեցեք եւ բոլորին մկրտեցեք անունով եւ որդվով եւ օգնիս սրբով։ Բողոս Արաքյանն ալ բորալով գբորա, մեկ է մկրտությունը, մեկ է մկրտությունը։ Եթե ոյեւի մեկ անձ քրիստոնյա համայնքներեն բիդիկամ եւ եկեղեցին, հայ եկեղեցին կմկրտեն օրեն։ Ոչ, բացարձակ կերպով, որովհետև հայ եկեղեցին աստվածաշունչին հավատարիմ է, մեկ է մկրտությունը։ Բայց հայ եկեղեցին անդամը եթե պիտի երթան է, ուրիշ տեղը պետք է մկրտվի։ Ինչու՞, որովհետև ձեր մկրտությունը անվավեր է։ Մեր ճյուրը չէ որ աղդոտ է, իր ճյուրը մաքուր է։ Եթե ստեք սիրելին է ադելությունը, հայ եկեղեցին ասած եմ կգրտեմ, այն եկեղեցին է որ չադեր ուրիշը եւ չի սորվեցներ ադել ուրիշը, բայց հայ եկեղեցին կբանջի իր զավակներեն որ իրեն հավատարիմ կյանք մատրի։ Մեկը գսե որ հայ եկեղեցին փամը չի սորվեցներ որ դու անդամ ես, չէ՞ այս եկեղեցվո, դու ես որ սորվեցու։ Եթե ես իմ մամայիս բաբայիս դունեմ թշկո է, դունը ցկելով չեմ երանա, այլ դա մեջ եղած պրոբլեմները գնուցեն։ Իմ գանգովս, գիտությանպս, ավատքովս, այլավես ամեն մար դունը տոպցկետ ու երտա։ Արձիվները, արձիվներու հետ կկաղտեն։ Ջնջղուկները, ջնջղուկներու հետ կկաղտեն։ Բզի թրչումը, ուրիշ թրչումները չի կաղտեն, ամեն մեկ թրչում իր երամին հետ կկաղտեն։ Եթե մենք հայ եկեղեցով զավակ ենք, հայ եկեղեցով մարմնի մաս կկազմենք, հետևաբար այս մարմին հետ պետք կկաղտենք։ Հետևաբար սիրելի քույր, երկրորդ ծնունդ կնշանակե ներողություն, հոգևոր ծնունդ կնշանակե ճուրեն եւ հոգի եմ մկրտվել։ Եթե ճուրեն եւ հոգի եմ մկրտվել են իդ կսակայն, գրնալով մեծ մասը սովորել եմ փոքր տարիքեն եմ մկրտվել։ Քիդագից ծևով ապրիլ է Հովհաննես Արաքյալը գսել, ձեր մեջ եղող Սուրբ Հոգին մի նեղացնեք։ Որովհետեւ եթե Սուրբ Հոգին նեղացնես, գերանա։ Եթե 30 տարեկանին կամ 40 տարեկանին կամ երբ որ ուզես մկրտվիսն է, վերջացած Սուրբ Հոգին վրա կմնա, որովհետև մեծ ես չկպրնես Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին երբ որ փոքր տարիքեն ստացել ես, հուզնողներու տասերակությամբ մեծնալը պետք է կիդակ սապար պետք է Սուրբ Հոգին մեջ տպայես։ Այդ է ձմը։ Այդ։ Շատ լավ։ Գսե Հիսուս ասա, ով որ տավանի, զիս ես ալ հորս ստիմաց մի տավանի։ Եթե մի եղբայրներու Հիսուսի մասի խոսիս եւ չտավանի, քանի անգամ պետք է ասես։ Եվ որ մեն Հիսուսի ասացին, որ քանի անգամ եղբորս պետք է ներեն, 7 անգամ, Հիսուս ասա 7 անգամ 70։ Այսինքն անտիվ ծևով։ Հիմա, եթե անտիվ ծևով ներեն գա, անտիվ ծևով նաեւ կարոզեն գա։ Ինչ կարոզե բայց։ Ցանել։ Ցանել, հավատքի կյանքը ցանել։ Եվ ամեն բանի առաջ սիրելի եղբայրներ, ասեմ, Հովհաննես Արաքյալը իր Դիմոթեոս Արաքյալին ասե որ եւ Դիլոս հավատքի համար մի վիճապանի պարապելը, եւ որ մեկը հետդ կվիճապանի որ դու գոգորտե մի չեսնե, ավելի կեմդ կենե։ Այո, ավելի կեմդ կենե։ Որովհետեւ մարդիկ կան որոնք գաթով գմեցնան սկիզբը, հետո բադարգատեն։ Երևակայեցեք որ 10 օրվա բզդիգին եւ որ նոր ծնած է 10 օրվա է, Բրդես իրեն դոլմա գերցնես, ինձ ասո դուն հայ ես, դոլմա մի դուտես։ Ինչ չէ գորտել, ըստ իգի։ Դա սովորա դիկա գաթո մի դիսնանի։ Ինչ
Ճիշտ ինձ անոնք որոնք հավատքի մեջ դակավին խագ են դեր մանուկ են ոսարակալի սազիտեսը չես կրնար իրենց բարդացել բանը ինչն է որ զինեք փոխեն մեծ մասը գիտեք մեր ապրած կյանքով որով դեր չմորնակ եթե մենք հավատացյալ ենք մարդոց աչքերը եւ լուսաբոտներ մեր վրա բացված են բսի փոմած խարկոզես ինչ ցես չէ որ դու հավատացյալ ես շատ հաջող անոնք որոնք ասեն որ մենք աբաշխարած ենք Մարդիկ ասեն որ եթե աբաշխարած եք այսպես գնել, ապա եթե չաբաշխարեն, հետևաբար վայ անոր որուն ցերկով մարդ կկայտարվի։ Մենք եթե քրիստոնյա ենք սիրելիներ, չհայտարարենք միայն, ասենք մեծ մեծ խոսքեր չխոսենք, ապրենք, որովհետև քո կյանքովը թե որդուն կպաստես թե ով ես։ Եվ այդ է կարևոր։ Այո։ Ավետարանական աղջիկը, եթե առաքելական դուղ է դամուսնա, նորեն գնում կնենք ես, բացարձակ է որ, ոչ, մեկ բան, առաքելական եկեղեցին, փողոքական եկեղեցին, միայն մգրդություն ունի, գնում չունի, մգրդություն այսին չունի մեջ տատկել ունի, բայց սուկ իրոնով ոծվիլ չունի, հետևաբար, եթե որ ավետարանական եկեղեցի է մեկը մեր կողքը, մենք չենք մգրդել, կգնքենք, որովհետև գնում չի ստացած, ստակե, սուկ միրոն չի ստացած, իսկ հակառակը, եթե կաթոլիկ եկեղեցի է մեր եկեղեցի մեկը մենք կա, որ եւ մգրդություն ունի եւ գնում, ոչ գնքենք, ոչ արդյոք մգրդենք, ստակե, ինչ որ չունի անիկան ուտան, ոչ թե ինչ որ ունի անիկանորեն ուտան, ստացա՞ Սուրբ Միրոնը, ուրեմն, անշապույտ այդ ամբողջ աղոթներով պատրաստված Միրոնը, որ շատ երկար պրոցես է, շատ երկար պատրաստություն է, որ կկատարեն, թանձրապես, ֆիզիկապես ներկայություն է Սուրբ Հոգին։ Որովհետև, ինչպես որ ջուրը, սիրելիներ, մկրտության ընթացքին գմաքրի մեզի մեր մեղքերեն, ջուրն է, որ գմաքրի մեզի մեր մեղքերեն, ոչ, ֆիզիկական, այդ նյութական, նյութին յետին, սակայն մենք կտեսնենք խորուրդը, այնպես էլ Միրոնին յետին, մենք կտեսնենք Սուրբ Հոգին զորությունը և սրբությունը մեր անձերում վրա։ Սուրբ Հոգին գնիք այդ խոսքով, տրոշը։ Հետևաբար ամեն մեկ խորուրդ իր նյութ ունի, սակայն այդ նյութին յետին խորուրդ ունի։ Օրինակ, մեկը չի դեռնար բադրակի ատենը քինի դեղը Պեպսի կործացել։ Որովհետև այսօր երիտասարդները Պեպսի շատ կսնեն, Պեպսի կործացեն։ Ինչպես որ մեկը կանամը բադրակի ընթացքում քինի չէ գտած, թան տրած է, մածուն տրած է, մածունով բադրակրած է։ Սրբազանը լսել է ընթացել է, ասեի խոսքը ասել նա մարջը։ Եվ սրբազանը ասել է որ գանչել է կանային, ծո դխմարը ասել է, թանով բադրակ գնա։ Սրբազանը ասել է, ես ըլի եղամ։ Եթե ապար ամեգը իր նիտունի չէ, ես ըլի եղամ չէ լա։ Ասում են, որ բողոքականներ Հիսուսը 30 տարեկան գրվեց, մենք դրա համար ջրով գրվեց։ Շատ լավ, ինչու համար բողոքականները ասեմ, որ 30 տարեկանին Հիսուս մգրտվեցավ, հետո պապար մեկ 30 տարեկանին պետք է մգրտվի։ Նախ ասեմ, որ Հիսուսի մգրտությունը ամբողջովին տարբեր բան մներ, մեր մգրտությունը ամբողջովին տարբեր բան մներ։